Ճանաչում, այսօր մեր հարավահայերի դատական հերթական 27-րդ հանդիպումն է։ Մենք հյուրընկալել ենք բոլոր քաջ ծանոթ, կարծում եմ, որ ավանդական բարերի մասնագետ Գարի Գինոսյանին, ով մեզ կներկայացնի մեր հնագույն բարերի խորհուրդը, մասնավորապես բարերի շարժումների իմաստը, ինչ սերտ առնչություն ունի երկնքի հետ։ Դարերի վեր մեր նախնիները մեզ հաղորդել են, թե տարբեր, թե մեր հեքիաթների, թե առասպելների, էպոսի և բարի միջոցով փոխանցել են մեզ գիտելիքներ։ Եվ հետաքրքիրը այն է, որ վերջի այս արդիական ուսումնասիրությունների արդյունքում, լինի դա տարբեր բնագավառներում, լինի դա աստղագիտություն, լեզվաբանություն, պատմություն և պար, այդ ամեն ինչը, և դա փաստում է մեր իսկ Հայ գիտական կենտրոնի մասնագետների աշխատությունները, գալիս է ամեն ինչը հանգում մի կետի, մի գաղափարի, մի ստեղծում է մի ընդհանուր գաղափարախոսություն, որի միջոցով ինձ մենք կարողանանք գտնել մեր, վերահիշել մեր ինքնությունը և մարդը եզերքի մասնիկ էր։ Համեցեք, պարոն Գինոս։ Բարև ձեզ, շատ ճանաչում եմ ձեզ ներկայացնել ազգային բարի գաղտնիքները կամ գաղտնադրությունները և ես տեսանկյունից դերևս պիտի ասեմ, որ ցավոք սրտի այդ պատմագիտությունը այնքան էլ ես ասեմ, հրճակավոր կամ դրաշ վիշապում չի եղել և դրամա ինչ-որ բաներ կա, որ դերևս ենթադրությունների մակարդակում է, ինչ-որ բաներ կա, որ մենք ինչ-որ հավակից գիտելիքների հիման վրա փորձում ենք հետևություններ անել, բայց այն ամենայնիվ ակնհայտ է, որ հայ մարդու մշակույթ ընդհանրապես և հատկապես կամ մասնավորաբար արվեստը ավելի քան շատ կապված է տիեզերական գիտելիքների հետ և մեր պապերի յուրաքանչյուր արվեստի ինչ-որ նմուշ, ինչ-որ հզոր խարիս ունի այն գիտելիքների հետ, ինչ-որ պայմանը տիրապետել է։ Տարօրինակ է, որ դարերի ընթացքում մենք ավելի շատ հեռացանք բնությունից, տիեզերքից, երկրից և մենք ավելի այդպես նեղ մտանք երկրի սահմանների մեջ և փորձեցինք երկրում ամեն ինչ փնտրել, ինչ-որ մեզ ավելի հաճաճ դարձրեց, և մենք մտածել ենք, որ այդպիսի դարձրեց։ Նախ ասենք, որ Կոմիտասը բարձր խոսել, ես ուտիս, լավ, փորձեմ բարձր խոսել և ակնկալում եմ, որ նաև հարցեր կլինեն և ձեր հարցերը նաև ինձ կհուշի ձեր հետաքրքրությունների շրջանակը, որտեղ թեման շատ ահռելի է և կարելի է ժամերով խոսել, ուղղակի ավելի գոնե անդրադարձ կատարենք նրան, ինչ որ ձեզ ավելի շատ կհետաքրքրի։ Կոմիտասն ասում է, որ պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի բնորոշ քսերը մանավանդ բարձն ու քաղաքակրթության աստիճան։ Հիմա որ 4000 երկ է գրառել, բայց ասում է պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի բնորոշ քսերը մանավանդ բարձն քաղաքակրթության աստիճանը, որտեղ պարը այն եզակի մշակույթն է, որը մի կողմից կատարելորեն ներդաշնակում է հոգին ու մարմինը, որտեղ սպորտում մարմինը առաջային բերում է, բայց հոգին մղված է հետին պլան, իսկ շատ-շատ մշակույթներում մարմինն է մղված հետին պլան, ավելի հոգևոր ունի դաշնամուր նվագել, երկել, նկարել, քանդակագործություն և այլ։ Մյուս կողմից, ֆիզիկայի տեսանկյունից նայած,
Հոգին ու մարմինը ներդաշնակում են հաղորդակի ծանոթների նման, եթե դուք բարի հոգևոր ասպեկտը գիտեք, թե ինչ է դա նշանակում, ինչ խորհուրդ ունի, ինչի համար է բարի, երբ է բարի, այս շարժումը ինչի է պիսին, իմացեք, որ դա հզոր անդրադարձ է կատարելու ձեր ֆիզիկական շարժումների վրա, և եթե անգամ ձեզ այդ հոգևոր ասպեկտը չներկայացնեն, որ ձեր ֆիզիկական շարժումները այնքան հղկեն, ինչպիսին պիտի լինի բարի մեջ, դուք ակամայից նույնիսկ չիմանալով մտնելու եք այդ հոգեվիճակի մեջ, դա լինի իշխանած պաշտ, իշխանազուն հոգեվիճակ, թե մեկ այլ ինչ-որ բարի մեջ, դուք միևնույն է ապրելու եք այդ հուզական զգացմունքային աշխարհ, ինչ-որ ակնկալում է այդ պահը, այսինքն եթե երկու սրվակ վերցնենք, հոգի և մարմին, անկախ նրանից, թե որ կողմից ջուր կլցնենք, չէ, հաղորդակից անունքներով միշտ բարձրությունը նույնն է, հոգին իր զգացողությունը փոխանցում է մարմին, մարմինը փոխանցում է հոգուն, այսինքն այս հողկապը շատ հզոր է ազգային բարի մեջ, և այս տեսանկյունից ինքը եզակի է տեսանկյուն, բանով, որ ինքը ամբողջ մարմինը մասնակցում է, և հոգին էլ առաջնային պլանում է, պլյուս ինքը որպես շարժողական համակարգ հետադարձ կապով անդրադարձվում է մեր ենթագիտակցության, շատ կարևոր մի բան։ Տարիներ առաջ, երբ որ մենք սկսել ենք նոր Գարին խումբը ստեղծել, 20 տարուց ավել առաջ, մեր փորձասենյակը սխալմամբ երկու հարկանի հին Բաղդադի շենքում, այսպիսի շենք չունենք, և երկու հարկանի շենքի երկրորդ հարկում ենք գծել, մեր տեղը երկրորդ հարկում ենք, և ամեն մեր պարից մի ռազմապար պարելուց հետո, իսկ մեր ներքևում պարում էին լատինո պարող տղաներ ու աղջիկներ, մշակույթի կենտրոնը, ամեն անգամ դուռը բացվում էր, և մոտարպես նույն դեմքով, առավելես նույն շարժումներով մի տղա էր մտնում ներս, այսպես պարոն Գինոսյան մի քիչ կամաց մեր ձեփերը թափում են, հետո մի տարի հետո հասկացան, որ մեզ երկրորդ հարկում տեղեկացելու տեղ չի, շենքը քանդվում է, և մեզ իջացին առաջի հարկ, և այլոց ասին դուք երկրորդ հարկում էլ չպարեք, որտեղ Բաղդադից է ու շարժում, շենքը դրդում է, այնպես չի, որ այդ լատինո պարող տղան վատն է, այնպես չի, որ ես լավն եմ, այդ շարժումը հետադարձ կապով կերտում այն տեսակը, այսինքն ինչպիսի շարժում ես սկսում եմ օգտագործել, և դա մի անգամ չի, որ հարսանիքում այսպես պարեցինք ու պրծատին վրա չազդեց, եթե մարդը շաբաթը երկու անգամ այդ շարժումը անում է, դա հետադարձ կապով ենթագիտակցորեն իրեն դարձում է այդպիսի, ես որպես կես կատակ կես լուրջ ասում եմ, եթե ես զույգը եղբայր ունենայի, ինքը լատինո պարեր, և մի վրացի զույգ եղբայրներ լինեին, իրենցից մեկն է լատինո պարեր, այդ երկու լատինո պարողներ իրար ավելի հարազատ եղբայր կլինեին, զույգ եղբայրն են, քան թե ես ու իմ ապրի, թե դա հստակորեն հոգեկերպված կերպելու հետադարձ կապով, որը շատ դժվար է հետո մարդու միջից անել։ Երկրորդ կարևոր գործառույթը, որ կա, հայկական բարը որպես խմբակային մշակույթ, խմբակային բարարվեստ, այն ոչ միայն ներդաշնակում է մեր հոգին ու մարմինը, այն ներդաշնակում է ամբողջ համայնքի հոգևոր դաշտը, որտեղ պատկերացրեք փակ շղթայով մարդիկ պարել են, և նույն թմբուկի զարկի վրա, նույն ռիթմի վրա, բոլորը անում են նույն տեղաշարժը, նույն դարձումը, նույն վայաց տատանումը, նույն թռիչքը, այսինքն մենք մեզանից յուրաքանչյուրը ինչ-որ հետև տարբերություններով, բայց մեզանից յուրաքանչյուրը նույն հուզական աշխարհի մեջ է, և կապ չունի, մենք խնամիների պար ունենք, խնամիների պար պարելուց, բոլորս նույն հոգեվիճակի մեջ ենք, իշխանած պարը պարելուց մոտարպես այդ հոգեվիճակի, ռազմական պար պարելուց այդ հոգեվիճակի, այսինքն բոլորս դառնում ենք այդ հոգևոր համասեր դաշտի մի մասնիկը, որը շատ կարևորվում էր համայնքները ձուլելու համար, այն ինչ որ հիմա հակառակ արվում է համայնքները տեղորելու համար, և այն, որ խորհրդային տարիներից մեզ քարոզել են, հայերը ամիաբան այդպես մենակի այդ իրենք շախմատում կարող են հաջողություն ունենալ անհատական սպորտաձևերում, բռնցքամարտում, ըմբշամարտում, բայց Կոմիտասն ասում է, պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի բնորոշ գծերը, մանավանդ բարքուն քաղաքակրթության աստիճան, իսկ մեր պարը ասում է, որ ամենամիաբանված ազգը մենք ենք, ոչ վրացին է այդպիսի պար ունեցող, ոչ, չի դանք, նման ազգ երևի չկա,
մանավանդ այդ տիեզերապանական շուրջ բարերը, որ արևի պաշտամունքի վերաբերում։ Այդ կաստակը։ Ամեն դեպքում մեր տարածաշրջանում վրացիները տղաները առանձին են պարում, աղջիկները առանձին են պարում եւ այլն։ Այդպիսի մշակույթ, ոնց որ գոնե տարածաշրջանում մեզ մոտիկ եղած, այդպիսի շատ հազվադեպ բան կարող է գտնել կամ ընդհանրապես գոյություն չունի եւ մեզ հակառակը սովետական միությունը դերթում էր վրացական պարպարել, ասել սա արծվապարել, լեզվին կամ վերցնել ու հայկական տարասարքսնել, ասել, որ դա արծվապար է կամ չգիտեմ, նմանատիպ ինչ-որ մի բան է եւ խցկել եւ ասել, որ այ դա լավ է, դեպի դա գնալ։ Իսկ սա ասում եմ օտար մասնագետների կարծիքը, վրացական կովկասյան պարերը ընդհանրապես մրցակցային են, որտեւ եթե ես այստեղ ինչ-որ մի բան պիտի անեմ, ենթադրեմ խնջույք է եւ ես հելա պարելու եմ։ Ես չեմ անի երբեք այն շարժումը, որը ինչ-որ մի տղամարդ ինձնից լավ է անում, որտեւ ես պիտի անեմ այն, ինչ-որ ամենալավն է ինձ մոտ, ամենյուս անում եմ ինչ իրեն մոտ է լավ, ես ամենաբարձր խրիչքն եմ, մեկը ամենալավ պտտվում է, մեկը ընկնում է ծնկների վրա գորում է, այսինքն ամեն մեկը մրցակցային բան է, կամ եթե գեղեցկույներ կան, մեզանից յուրաքանչյուրը ինչ-որ մեկին դուր գալու համար ինչ-որ կրակոտ հիմնական ձևական բնույթ կրող կրակոտ բան է նա։ Վրացները հասել էին այնտեղ, որ ես փառատոնի մասնակցելուց եմ տեսել, փափախների վրա ջուր են լցնում։ Երբ որ ինքը այսպեսի շարժում է անում, այդ փափախի ջուրը թռում է հանդիսատեսի երեսին ու հանդիսատես առանց երկար մտածելու ասում է, ոնց է քրտնել այստեղ, դե ոնց կարող փափախից ինքը դուրս գալ թռնել քո վրա, ոչ մի չի մտածում, բայց իրենք հատուկ ես նայում էի ապշոս կուլիսներում ջուր են լցնում փափախի վրա, համեն այս ջուրը լցնում են, հուսես այս ամեն ու դա է ջուրը գնա։ Հայկական պարում ոչ թե առանձնացող բան չկա, մեր պապերը ասում են պարում էին սրբատաշ պատի նման, իրար ձեր-ձերին, բանում ուսերը կպնում էին իրար և հակառակը, եթե ես այստեղ ամենալավ պարողն եմ, նույնիսկ շարքի դեմն եմ կանած, բոլոր 5 սանտիմետր եմ տատանվում, ես փորձում եմ 10 անել, ծիծաղի առարկա եմ դառնալու, այսինքն ով փորձում է առանձնանալ, ինքը ծաղրի առարկա է դառնում, ոչ թե հետո ծապելի արժանանում, որ ինքը ամենալավն է պարում։ Այս պարագային հայկական պարի վեկտորը, ի տարբերություն կովկասյան պարերի, որոնց վեկտորը դուրս է ուղված դեպի հանդիսատես, հայկական պարի վեկտորը խոկման ճանապարհ է, ինքը դեպի ներս է ուղված, ինքնակրթման, յուրեղացման ճանապարհ է։ Այս տեսանկյունից շատ կարևոր է, որ մենք հասկանանք, թե ինչ են մեզանից խլում, շարունակում խլել։ Ասեմ, որ երևս 444 թվականին Հովսեփ Ա. Հողոցնեցի կաթողիկոսը առաջին համահայկական հոգևոր գիտաժողովին 20 կանոն է սահմանել, որոնցից 15-րդը հռչակում է արգելել ազգային պարերը, ժողովրդի միջ եղած պարերն ու երկերը, անվանելով այն լիրբ և լկտի և անբարտավան։ Այդ դարերից մեր դեմ պայքարում են, բայց իմ համոզմունքը, թե ինչի մենք այսքանից հետո շարունակում ենք պարել, դա միայն նրանից է, որովհետև երևի թե մեր նախնիները, քրմերը, իմաստունները մեր պարերի ռիթմի այդ հաճախականությունը համընկեցրել են մեր լեռնաշխարհի ռիթմերի հետ, որովհետև ոչ մի բանաձև չկա, 600 տարի հետապնդվել են, սպանվել են, գանահարվել են եւ այլ ամոթանքի ծունն են գանե։ Սովետական միությունը ինչ արել, տեսեք քանի պետական խումբ կար, պարեպետական երկի, պարեպետական բարեկամություն կրում, ոչ մեկի դեմ չեմ խոսում, Շիրինի գործարանը իր բանը խումբումն էր, Կաբելի գործարանը, Կոճակի գործարանը, չգիտեմ ինչ գործարանը, բոլոր ալումինի, ամենաֆանտաստիկ ալումինի, ալումինի գործարանը, որտեղ նման պար աշխարհը չի երկնել, Գյանջմյանը դեմ հողը Խաբարչստանի, Գյանջմյանը երկնել է ալյումինագործների պարը, ոնց են այդ ալյումինը մտցում տեսածի։ Ագրի ջենտոից, մաֆիական սիցիլիացուց ոսկե տաճար վարձանակել էին, դեսնի երկրի հաստանակներին։ Մենք պետքան չկա։ Ի վերջո, ուզում եմ ասել, պետականորեն բոլոր այդ խմբերը ֆինանսավորվում էին, բոլոր այդ խմբերը տարազ էին ունենում,
Բայց աշխատանքներ անց հասկացան, որ այն ամենայնիվ ազգը հնարավոր չեղավ շեղել իր ճշմարիտությունից, մեկ էլ Սասունցին պարում էին քարը, Վանեցին Արտաշատում պարում էին քարը, Ջավախքում Էրզրումցին պարում էին քարը, եւ տեսեք ինչ հետաքրքիր մոտեցում, նախ այդ պետական խմբերը ֆինանսավորվում էին ամեն ինչով, ծառայներով, փորձասենյակներով, ամեն ինչ ունեին եւ անունը շատ այդպես դիվանագիտորեն կա, խորամանկորեն կոչվում էր ժողովրդական պարտ։ Մինչև հիմա 30 տարի սովետը չկա, մենք հարցնում ենք ի՞նչ տարբերություն ժողովրդական եւ ազգային պարտի միջեւ, ասում։ Այդ ինչ որ դուք կոչում եք ժողովրդական, ժողովրդի հետ ոչ մի կապ չունի։ Դա արեստացի մշակույթ է, որը երկնել է սովետական միությունը, որի մասնակետը մեկ շաբաթում հայկական ժողովրդական պարտի մասնակետը մեկ շաբաթում կարող է մոլդովական սովետ, կարող է վրացական սովետ։ Բայց երեք ամիս ճիպոտով ծեցես ազգային չի պարի, որտեղ ազգային պարի հիմքում զիստային զսպանակալով շարժումներն են, սա Կոմիտասի պարերն են, ուղղաձիգ տատանումները, որի խորհուրդը մարմինը և մարմնի միջոցով հոգին դեպի տիեզերք, դեպի աստված տանելու խորհուրդ։ Այսինքն այս տեսանկյունից ինքը բոլորովին ուրույն բան ունի, ինչը որ ժողովրդական կոչվող պարարվեստում գոյություն չունի և հակառակը իրենց մոտ թաթերը ձգած է, ծունկը ձգած է, և եթե տեսնում են մարդը ծունկը աշխատում է, ասում են այս անպիտան մարդ է, ինքը մեր բարի համար պիտանի չի, որտեղ ծունկը դուրս եկած է, նույնիսկ բարարվեստում այդպիսի տերմին գործում ունի, ծունկը դուրս եկած է, ինքը պետք չի ժողովրդական բարի, որտեղ ձգված պետք է լինի։ Այնինչ հասկանալով, որ 68 թվականին մեծ բանավեճ սկսվեց և դրան հեղինակներից մեկը Պարուս Սևակն էր, որը լինելով պոեթի արմատներով մեծ վեճ սկսեց, որ հայկական արվեստը շեղվել է։ Եվ սովետական արվեստ խմբագրատանը մեծ բանավեճ սկսվեց և գլխագիրը ուր է գնում հայկական արվեստը։ Եվ Վանուշ Խանամիրյանը պարպետականի ղեկավարն էր, Պարուս Սևակը ասում են այն հայկական ժողովրդական պարի պետական խմբի պարերը առանձնապես չի տարբերվում ադրբեջանականից։ Սևակի բարի չեն գոյնում, այսինքն այն ժամանակ ազգային խնդիրը այդպեսի չկար, բայց ոչինչով չէր տարբերվում։ Եվ ասում են հայ մեզ հայկական պար, չես հասկանում, դա պար է, բալետ, տեղավորիստական մարմնամարզություն, թե կրտեսային համար։ Եվ այդտեղ Վանուշը ընդվզում է, ջղայնանում և բանով մեղադրելով Սևակին, ասում է, այդ դուք եք, որ չեք թույլ տալիս, որ հայկական պարը բարձրացնենք համաշխարհային մակարդակի։ Սևակը ասում է, բարձրացրեք ձեր բալետն ու ուզում եք, հայկական պարը ինձ բնօրինակում թողեք, մենք արդեն շնորհակալ ենք։ Բայց այն ամենայնիվ այդ ճանապարհից չուղվեցին, Սևակին 81 թվականի բարեհաջող Աստծո կողմից բանարեցին և շարունակեցին իրենց ետ։ Հասկացան, որ միևնույն է, ազգին չեն շեղել իր իրական ուղուց, երկրորդ արշավը սկսվեց։ Սկսեցին, մինչև հիմա մասնագետներ կան, որ ասում են այդ թրիկոտ պարերը, այդ գեղցու պարերը, այսինքն այն ինչ-որ բնօրինակն է, այն ինչ-որ հազարամյակների պատմություն ուներ, դարձավ ու դա հատուկ արշավ էր, նա կոչվում էր թրիկոտ, գեղցու պար, ինչ-որ վերապրուկ, ինչ-որ մնացորդ, չգիտեմ ինչ, և այն կեղծ պարարվեստը, որը կոչվում է ժողովրդական։ Եվ այս պարարվեստի մասնագետները բոլորը պարգևատրվում էին, այսօրվա բառերով ասենք հավելավճար էին ստանում, մաքուր հայերենով պայեստիկ էին ունենում աշխարհում, մեկ շքանշաններ էին ստանում, իսկ այն մասնագետները Վահրամ Արիստակեսյան, միակ հայ մարդը, որ հայոց պարարվեստին ոսկե մեդալ բերեց 57 թվականին Մոսկվայում կայացած համաշխարհային մրցույթում, այդ մարդուն ակսորեցին։ Սերգեյ Լիսիցյանը, որ հայտնի պարագիտության հիմնադիրն է, բավական չէ, նա ամբողջ սովետական միությունում միակ պարերի գրառման համակարգի հեղինակն է, մենք դրա մասին դեռ անդրադարձ ունենանք։ Այդ Սերգեյ Լիսիցյանի տղային ձերբակալեցին, կոչելով ազգի թշնամի և սպանեցին բանտում։ Ինչ? Ես ժամանակ։ Հա, Ստալինի ժամանակ, այո։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո նրա տղային սպանեցին և իրենը չէին ասել, ամսի երկու անգամ ինքը այդպես
baner պատրաստում, ծանրոց ուղարկում է տղային եւ պատմում է, որ իր դարակում տղայի նկարն էր, ինքը անընդհատ իր աշխատությունները գերել, դարակը քաշում է տղային նայում, հենց արդյունքները պիտի հասնեն տղայի նկարին, փակում է, շարունակում է գերել. Հայրիկ Մուրադյան, ով բանտարկվեց որպես ազգային երկրի գրող եւ ինքը բանտում էր տղան մահացավ. Այսպես բոլոր ազգային կողմնակիցները հետապնդվում էին, իսկ բոլոր այդ ժող կոչվող սովետահայ մշակույթի կրողները պարգևատրվում, բարգևաճում եւ այդպես ամեն ինչ իրանում։ Այսինքն մեզ փորձում են այդ ամենից տանել են կողմ, երբ որ այդ ամենի հիմքում իրականում տիեզերական գիտելիքներ են ունկած, այդ ամեն ինչ, ինչ որ ստեղծվել է և դարերով հազարամյակներով մնացել է, դա պատահականություն չի, չի կարող ինչ որ կիսատ, թերի, ինչ որ մի բան, դարերով չէ, հազարամյակներով անցնել պատրաստել մեզ։ Ինչպես ասեցիք, մեր պարերի հիմքում այդ ուղղաձիգ բանն է, առանցքն է, մեր պարերի հիմքում, եթե կտեսնեք այսպես ինչ-որ պարող մարդ, իմացեք, որ դա հայկականի հետ ոչ մի կապ չունի, որտեղ հայկական պարի հիմքը դա ուղղահայաց տատանումներ։ Մարմինը մարմնի միջոցով հոգին առաստված տանելու գաղափարն է, դեպի տիեզերք մղվելու գաղափարը, երկրորդ դերահակադարձ կողմը, վերևում ապրում էին հայոց աստվածները, իսկ անդր աշխարհում գետնի տակ ապրում էին չար ոգիները, չար ուժերը, և դրա համար բոլոր հարվածներով պարերը, բոլորը չարխափան պարերով։ Մենք ունենք հատուկ պար, որ կոչվում է Փափուրի, ես որ սկսեցի հենց այստեղ պոլիտեխնիկում, ես այստեղի կիբեռնետիկայի ուսանող եմ եղել, կիբեռնետիկայի մասնակցությամբ, հենց այս դահլիճում փորձեր ենք անում Հայրիկ Մուրադյանի վան խմբով։ Եվ հարցում եք Փափուրին ինչ է, և ենթադրություն կա, որ Փափուրին այդ անգլերեն Փափուրի բառն է։ Հետագայում Հայկազյան բառարանում գտանք այդ փափարաբար գրաբարում, փափարա նշանակում է հարվածել, հարկանել, քշել, կոտորակել, նսեմացնել, գրորել։ Ինքն հենց այն, ինչ որ ընկած է այդ պարի գաղափարաբանության հիմքում, անդրաշխարհի այդ իրուհուն ոչնչացնելու, սատանաների և այլ։ Շատ պարի մեջ դուք կարող եք տեսնել, բոլորը մկրտված են հայ առաքելական եկեղեցու։ Այնտեղ բան կա, չէ՞, որ խորանի դեմը կանում եք, մկրտելուց ասում են շուր եկեք դեպի արևմուտք, և որ շուր եք գալի, ասում են հրաժարիմքի սատանայի, հետո նորից շուր են տալի ձեզ դեպի խորան, չէ՞։ 12 հոտք պարուն ենք, ուշադիր եք, 12 հոտք, տիեզերական թվով, և այնտեղ մի շարժում կա առաջ գալուց և դեպի վերև մղող շարժումից հետո հետ է գալիս, ինչև աջ գնալը, որտեղ հայոց լեզու մեջ աջ, առաջ, աջ բառի վրա է հիմնված առաջ բառը, առ, աջ, ոնց որ ասում ենք առ աստված։ Աջողությունն է մեջ։ Բոլոր հ, աջ, ողություն, այդ բոլոր բառանմատների հիմքում աջն է։ Այսինքն մեր բառերը դրա համար բոլորը աջ են գնում այդ դիցաբանորեն։ Եվ ձախ հակառակը ձախորդություն, թարսություն, ողբերգություն, բան եւ այլն, մահ, երաշ։ Ձեզ որ ասում եմ, ինչ որ մի լավ բան, ասում եք թութութու սատանի ականջը քուլ, դեպի որ կողմ եք ձգում ձերա, որտեվ հավատալիքով ձախ ուսին նստում է սատանան, աջ ուսին նստած է աստված, մարդու հետ միշտ սատանան ու աստված քայլում են, դուք ասում եք թութութու, այսինքն թքում եք, դները իհարկե փոխաբերական իմաստով թքում եք սատանայի ականջի մեջ, որպեսզի որ ասում եք սատանի ականջը քուլ, թքում եք, որ չլսի։ Մեր 12 հոգի մեջ առաջ գալուց, վերև մղելուց հետո մինչև աջ գնալը շուր են գալիս դեպի սատանայի կողմը, հարվածում և շուր են գալիս նոր դեպի աստված։ Ինքն հրաժարվում են այդ չարքից, խփում են չարի գլխին և դնում դեպի հաջողությունը։ Այսպեսի նմուշներ շատ կան, սկսած ասենք Էջմիածին պարից, որ արևապաշտական պար է եղել, մինչև Աստվածաստախուհի և այլն։ Իրականում շատ կարևոր բան էր, մենք մյուս էջը տարազների վրա էլ ամբողջ տիեզերական գիտելիքներ են, թռչումների պաշտամունք, ասենք, որ առաջին հայկական հավատալիքները և առաջին պարային հավատալիքային շերտը դա թռչումների պաշտամունք։ Ինչի համար, որովհետև նույնիսկ արյուծը, որ կենդանիների արքան էր,
կապ չուներ երկնքի հետ։ Եվ թրչումն էլ միակով կապում է մեզ տիեզերքի հետ, մեր աստվածների հետ, մեր աստղաբաշխական հետ, ամեն ինչի հետ, եւ դրա համար մենք որ ասում ենք հավաք եւ մտածում ենք որ դա զուտ քրիստոնեական բառ է, դա հավք բառի հիմքի վրա այս տաճարանին կոնե հավք բառից առաջացել է հավ բառը։ Ինքը դա թրչումների պաշտամունք է, թրչումի նման վերև գնալու ցանկություն, եւ մեր բարերի մեծ մասը, բոլորի ամենակարևոր շերտը դա թռնոցի բարերն է։ Քանի ազգի մեջ կարող եք լսել, որ երեխան ասում է դասից թռա, մարդի թռնել չգիտեն, այս 1700 տարի դիպոտով քրիստոնյա են դարձել, բայց մենք ասում ենք դասից թռա։ Մայր տերեխուն ասա, որ չի կարելի թռնել, որովհետև թռնում են թռչուններ, դու կարող ես ցատկես, կարող ես վազես, այս ռուսը ասում է դասից փախա, ես բիժալ սուղ, դասից փախա, բայց մեզ համար հանկարծ ձեռիդ խփենք, ասես թևս ցավում է։ Մենք պարում ենք, դրան կոչում են թև-թևի և թևել, այսինքն մենք մինչեր համար թևի հասկացողությունը չենք կործրել, և ինչքան են տարօրինակ մեզ թվա այդ գաղափարը, ավակ բառը հավք բառի հիմքի վրա է, ավակ նշանակում է հանգուցյալ նախնի, ում հոգին վերածվել է իմ անձնական աստվածության, այսինքն մեզանից յուրաքանչյուրի նախնին, որ մահանում դրում է երկին, ինչ-որ մի թռչունի տեսքով վերադառնալ որպես իմ անձնական աստվածություն, որը իմ անձնական հովանավորն է կյանքում ունեցած պաշտպան։ Այս տեսանկյունից բոլոր այդ տեսակի շարժումները, մենք մի կարևոր բան ասեմ, որ ֆիզիոլոգիապես հայկական բարերը երեք արագությունների կարելի է բաժանել, որոնց հիմնավորումը մեր անատոմիան է։ Ուսերա մասին երբեք անդրադարձ չի եղել, ամեն մեկը մեզանից ունի X հարյա, իսկ X բարձրություն ենթադրենք, X, Y կոորդինատը, հա, այս X-ն է, այս Y, X-ը և Y։ Երբեք ուշադրություն դարձրել եք, որ մարդը ուղայած տատանում կարող է անել միայն ոտքերի խաղերի շնորհիվ, ոչ ողնաշարն է երկար, ոչ վիզն է երկար, ինչ ուզում է կարող, ոտքերն է, որ մեզ, մեր մարմինը ուղղաձիգ առանց տպահելով կարող են ուղայած տատանել։ Եթե մենք դրա հետ հակասություն չունենք և դեմ չեք, որ այդպես է, ուրեմն նայեք ինչ է, եթե ես աշխատացնում եմ ծունկս, ես իշտում եմ ներքև, այսինքն եթե սա 0 է, իմ գագաթը դնենք 0, ես ծնկով պարերը բոլորը բացական ցուցիչ ունեմ, դրանք հայ մարդիկ, նորմալ մարդիկ ասում են դանդաղ պարեր, իսկ բոլոր սրբազան խենթերը հայերի նման ասում են ծանր պար, այն ինչ որ ծնկով է աշխատում, կոչվում է ծանր պար, որտեղ դրանք ծանրացնող, որ ծանր նաև նշանակում է բազմամարդ, երբ ամբողջ ժամանակն է մասնակցում և այլն, այսինքն դրան մասնակցում են ծիսական նշանակություններ, և այդտեղ այդ բոլոր պարերը ճկուտներով են բռնվում, և շատ դեպքերում հիմնավորում չկա ինչի ճկուտներով, որովհետև ամեն մեկը իր էներգետիկ դաշտը փակում է, ես ոչ մի կապ չունեմ, ոնց որ թե բոլորս իրար ձեռ բռնում են, բայց ես փակում եմ իմ աուրան և պարում եմ ես ինքս ինձ հետ, ոնց որ գնում եք եկեղեցի, ամեն մեկը նայում է վերև և աղոթում, բոլորս իրար հետ ենք, ոնց որ, բայց չենք ասում հանուն հոր և ոթու և ոթուս է, ամեն մեկը իր աստվածով էներգետիկ դաշտը փակում է, աուրան փակում է և կապը փորձում է տիեզերքի հետ լինել, այսինքն նույն պատճառով պարերի մեջ ճկուտներով բռնում են, բայց ափերը փակում են և նույն ափը փակելու և հետադարձ կապով ինքն իր մեջ մնալու խորհուրդ է կրում։ Դրան հակառակ ռազմապարերը աշխատանքային, այսպես կենցաղային պարերը բարև բռնած են կոչվում ափերով, բայց ամենահզոր էներգիան դա խաչված ափերով պարերն են, որոնք ռազմապարերն են, ուղղակի անմիջական բան կոնտակտների մեջ են և այդ պարում է միայն տղամարդիկ և այդ ամբողջ էներգետիկ բանը բերում է ռեզոնանսի, էներգետիկ ռեզոնանսի։ Հիմա վերադառնալով բաներին, տատանումներին, ծունկը ինչ ասում է ներքև, բայց եթե փորձենք թաթը աշխատացնել, թաթը բարձրացնում է վերև, այսինքն թաթը X պլյուս է դառնում, այնտեղ X մինուս է, այստեղից վերև X պլյուս է, այսինքն թաթը աշխատացնելուց ես իմ հասակից
aveli barcă în barcă, nu? Artens sunam de pivere, vimătați. Ești mince un caro în barcă, nu? Mince tatis, tu te vați în arborțul. Sincer, în te tatis, el ne șana că delta x, stați un aim, amena barcă, că te vor caro în barcă, nu? X plus delta x. Vreau să aveli anzor. Ești până când am văzut, vreau să aveli vele pietica, dar vreau să amar, ne pitea acten, țapke. Այսինքն, երբ որ ես գետնի հետ հենարանը հպման կետը կորցնում եմ, դա արդեն թռնոցի պարը, միջին արագության պարը, հայերը կոչում են տարբեր տարածքներում չափավոր կամ հանդարտ պարը։ Այդ վերևի շերտը, դրանք մեջտեղի շերտը, դրանք կենցաղային պարեր են, հարսանեկան պարեր, ճամփի պարեր, ռազմական պարեր, աշխատանքային պարեր եւ այլն։ Այդ վերևի շերտը այն ինչ որ թռնոցի է, դրանք ամբողջը թռչունների պաշտամունքից առաջացած երևույթ են, որտեղ մենք քրիստոսների մեջ ենք, թռնոցիներ։ Իրականում նորից ասեմ, մենք թռնել չգիտենք, այն կարող ենք ցածկել, բայց ոչ մի պար հայերեն ցածկապար, ցածկուցի նման տերմին գոյություն չունի։ Կա թռչնապարեր, կան թռչունի պաշտամունք եւ այդպես։ Ընդհանրապես ասեմ, որ գրաթարում պարել բայի հոմանիշը կաքավելն է։ Այսինքն կաքավի նմանության թռչունի պաշտամունքից մնացած մենք այս սրկույլի սցանի հիմնադրած պարելի գրաման համակարգն է։ Հիմա կանդրադառնանք նաև կաքավորին գրաման։ Այս սրան անցնենք։ Շատ հետաքրքիր համակարգ է, մենք հեղինեի պատրաստել ենք ամսի 26-ին նախորդ ամսվա պարմիջազգային խորհրդի սեմինար եւ 100-ից ավելի մարդ էր մասնակցում, 60-ը արտասահմանցիներ էին եւ մենք ներկայացրել ենք հոգեոր ասպեկտը հայկական պարարվեստում։ Եվ զեկույցի վերջում արդեն որ հարց ու պատասխան էր, մի արտասահմանցի կին ասեց, իսկ մենք գրառման համակարգն ենք, մենք ասում ենք, մենք էլ ունենք մեր միակը ամբողջ խորհրդային տարածքում այդ զոհված վրացին է, մեկ է, մեկը ռուսը շովինիստ, չունեն նման, մոտ անգամ որևէ բան չունեն եւ հիմա Ռուսաստանի ֆեդերատիվ հանրապետությունում օգտվում են հենց այս համակարգից։ Բայց սա շատ դժվար, շատ ընդհերնելի, շատ պարզ համակարգ է, բայց որը շատ աշխատատար է։ Տեսեք, այս մի բառը ընդհանրապես գծած, որը ունի 10 պարագրաֆ։ Սա լաչինի բանը պան է, որ ընդհանրապես 10 պարագրաֆ ունի եւ այսքան աշխատանք կյալի։ Նոտան պիտի գրվի, ռիթմի գիծը, ձեռքերը, գլուխը, ուսերը, ինչ փոփոխություններ ոտքերը կողքից, այս շարքը դրանք ծնկացալերն են, այդ ուղայած դատանուններն են այս այս շարքը եւ այս վերջինը դա ոտնահետքերն են գետի վրա։ Եվ հետաքրքիր լուծում է գտել Լիսիցյանը, որ եռանկյունի է նկարել, որպեսզի մենք կարողանանք տարբերակենք, եթե պարը խարշ շուրգալու հանկարծ տեղ ունենար, ասենք ոտքերը եթե ուղղանկյուն նկարեն, պատկերացրեք խարշ շուրգալ, չեք հասկանա, որն է սկիզբը, որը վերջը, որը ոտնաթափն է, որը կրելը։ Դրա համար եռանկյան գագաթը դա ոտնաթափն է, եռանկյան հիմքը դա գրունքն է եւ ցանկացած դարձում ակնհայտորեն մեր մեզ համար պարզ կլինի, ընդ որում հավասարակողմ եռանկյուն է, ոչ թե հավասարացում, հավասարացում եռանկյուն է եւ ոչ թե հավասարակողմ, որպեսզի թեկեգուց պարզ լինի հավասարակողմերը որոնք են եւ ակնհայտորեն հասկանան ոտքի գագաթը որն է, գրունքը որն է։ Մենք հետագայում այսպես տանջվում ենք, որտեղ Լիսիցյան այս համակարգը հիմնադրելով ինքը իր հրատարակություններում ընդամենը երկու պար է, որ հասցրել է այդ համակարգով գրել, և մենք տանջվում ենք, թե ինչպես անել, որ ավելի դյուրին դարձնենք, տրաֆարետային ինչ-որ լուծում գտնենք, և այս քանոնը ստեղծեցինք, որը կոչեցինք պարագրաֆ, պար և գրաֆի գրել։ Լիսիցյանի համակարգը կոչվում է կինետոգրաֆիա, այսինքն կինետո շարժումը նշանակում գրաֆի գրել։ Շարժումների գրառման համակարգի համար ստեղծեցինք պարի գրաֆիկ վերարտադրությունը անելու կանոն,
որը մեզ օգնեցին ֆիզիկոսները, հիմնուկեր եւ այդպես Յուդայի վրա երեք օրինակ այսպեսի քանոն ենք ստեղծել, այդպես երեք օրինակ ստեղծելուց հետո երջանիկ պատահականությամբ հանդիպեցինք ինստիգետ կազմակերպության, որը համագործակցային ծրագրերի կազմակերպությունը, ինստիգետ կազմակերպության ղեկավարին, որի հետ այս խնդիրները բացատրելուց հետո ինքը երկու մարդու կցեց մեզ և երկու տարուց մի փոքր ավել չարչարվելուց հետո ստացանք կաքաբագրի սրանք բաներն են, պարերի հատակագծերն են, որոնք նույնպես ամբողջը տիեզերական հավատալիքների, ինչ-որ բաների շատ դեպքում ինչ խորհուրդ է կրել, ինչքան աճ է գնացել, ինչքան ձախ, այդ ամբողջ հատակագիծն է։ Եթե տեսնում եք, ամեն տեղ մի կտոր մուք է, մի կտոր բաց, դա արված է, որպեսի մի անգամ հենց առաջ երածքից մեկ պարային ֆրազը տարբեր է, մեկ մուքը, դա մի պարային ֆրազը, մի ֆրազ մուք է, մի ֆրազ բաց, որպեսի դուք մի անգամից և հատակագիծը տեսնեք և հասկանաք, թե մեկ ֆրազի ընթացքում ինչքանն է կատարվում, ասենք այս կանը մի ֆրազը, մի հատ բաց է, մի հատ մուք է, այնտեղ տեսեք և դրանում հատուկ խորհրդաբանություններ կան և այդպիսի մեծ առանձին գիտելիք կա, շրջանի սեմանտիկա, որոշ գիտեր կարդալուց հետո հիշեցի Լուսայոքի տատիկին, ով առավոտ տեղում էր և սկսում էր իրենց տունը հատակը հողեր և իրենց տան մեջի հատակը և բակի հատակը, դրա դեմը ինքը հատուկ նախշերով էր. Ասում եք, տատ ինչ ես ան, ես այն ժամանակ չգիտեի այսպիսի բաներով եմ զբաղվելու, բայց ես փոքրուց տենց ախմախ հիվանդություն ունեի ամեն ինչ հարցնելու, ժամանակ մեր բարեկամներից որոշ մարդիկ մեր տուն չէին գալիս, որտեղ համահանում էի, անդադ ասում եմ, ինչի սենց արեցիր, ասում եմ, մերը տենց էր ասել, բայց ինչ ես սենց ան, տատը տենց ասել, այսինքն հատուկ ուզորներ կային, որոնք ինչ-որ տիեզերաբանական գիտելիքի հիման վրա էր, մեկը չարխապան էր, մեկը աստո ինչ-որ խոնարհման, ինչ-որ խորհուրդ էր, ամեն մեկը իրա խորհուրդներն է ունեցել, և այս սրանք բոլորը ինչ-որ նշանակություն են ունեցել, նույնիսկ անգամ եթե բացահայտված չեն, այդ քրմերը բարի, որ այս ամեն ինչը ստեղծել են, իրենք իմացել են այդ հաշվարկները, իմացել են ոնց տանել, ուր բերել շրջանը. Եթե այստեղ ներսնգած կետ կա, նշանակում է պատկերացրեք, որ բոլոր պարողները երկու քայլ աջ գնալուց հետո մի քայլ գնացել են առաջ, դա նշանակում է շրջանը փակվել է, դա նշանակում է երեխեքին բացատրելու համար, ասենք դուք ձեր բակում այգին ջրել եք, ասենք հա, ասենք ռետինե խողովակով, հա, ասենք եթե չես ունում այնտեղ մտնես ցեխերի մեջ, ոնց ես անում, խողովակի ծերը սխում ես, այսինքն որ սխում ես, ինքը մեծ արագությամբ ու հեռու են հետում, այդտեղ էներգետիկ խտացում կա, որ էներգիան ավելի ուժեղ վերև մղելու բանկ, պար ունենք, որտեղ միանգամից երեք բաղադրիչով դրական բանկա, թարս պար է կոչվում, ձախ գնալուց չարը խափանում է, սադրում ես չարին, որ ինքը մտածի, որ քո գործերը շատ վատ է, վերջում խփում ես գլխին և հետ գալուց վերջին զույգ քայլը և աջ է գնում, և առաջ է գնում, և վերջում ձախ խոտկով մղում ես վերև, այսինքն սպիրալաձև ինչ-որ մի բան, պահուլաձև ու վերև մղվով, այսինքն մի կողմից խտացնում ես, որտեղ առաջ ես գնում, մյուս կողմից արդեն աջ ընթացք ես տալի, այսինքն պահուլաձև բան կա, և ոտկով մղում ես դեպի վերև, այսինքն այդ խտացող, աջ պտտվող այդ էներգետիկ խտացումը, մյուս ոտքով մղում ես, ուղղորդում ես իրեն դեպի վերև, այդպիսի շատ-շատ պահերն են, որտեղ եթե մենք չենք նայում մարդու անհապի մակարդակով, թե ինչ է կատարում, այդ մարդը չգիտի ինքը ինչ անում, շատ դեպքերում քրմել են իմացը, թե ինչ են բեմադրում, ինչ է ստեղծում, թե ընդհանուրից ինչ պիտի ստանա, այդ ինչ է լինում այդ հզոր էներգիան, որ արտամղվում է դեպի վերև, և այդ, ես ուտ ասեմ, մենք ստեղծեցինք այդ կաքավագիրը, այդ նույն համակարգը, այն ինչ-որ Ցրկույլ Իսսյանը արել էր և կոչել էր կինետոգրաֆիա, մենք հիմա հույս ունենք մեր, չեմ ուզում հրապարակախոսական և քաղաքական մտքի մեջ մտնել, բայց
Մեզ ամեն ձև խանգարեցին հետաքրքրվողներ կային, որպեսզի մենք արտահանենք այդ բարեն դիարման համակարգը, որտեղ այն ինչ որ Քրիստիանը ստեղծել է, ինքը ընդհանրապես երկուսն է հասել իր կենդանության օրը գրել։ Մենք արդեն 20 նման պարանոց ունենք, եւ մայիսի 14-ին հուսով եմ հնարեկացի միությունում շնորհանդես կանենք այդ դիարման համակարգի, իսկ հունիսի 6-ի առնվազն եւս 10 պար կներկայացնենք վեճնական տեսքով։ Խնդիրը նրանում է, որ մենք ստեղծեցինք համակարգչային ծրագիր, այն բանում կվերադառնաս պարագրաֆին։ Այս ամենիչից կազմված լիքը ոտքեր ձեռքեր, մի հատ համակարգչային ծրագիրը գրված է ոտքեր, պատուհանը սխում ես, լիքը ոտքեր են բացվում, դու եթե պարը գիտես, արդեն գիտես, որ ոտքը տեղ ընտրես, մկնիկով բռում, դնում ես իրա տեղը։ Այսինքն այնքան է դյուրինացել, այն ինչ որ Լիսիցյանը 2-3 օրում էր անում, որտեղ ամեն իր գիծը պիտի քաշել, հետո մեկը մյուսին հավասար չէր լինում, մեջը պիտի սև ներկես, միջառուց եթե 2 ոտք է նկարած, մեկը սև է, մեկը սպիտակ, սևը նշանակում է ոտք, որի վրա ծանրություն է դրված, սպիտակ, որը զուրկ է ծանրություն։ Այսինքն այն պիտի սև ներկես, մեկը համասեր չի, ներկելուց մատի պետք եռանդում ես, դուք սեկա նորից պիտի ջնջես, ուղղակի մկնիկով բռում ես, դնում ես իրա տեղը։ Այսինքն այն ինչ որ 2-3 ժամ էր արվում, հիմա եթե դուք պարը գիտեք, 2-3 ժամ դա հնարավոր է անել, շնորհիվ այդ համակարգչային ծրագրի, ինչին որ մենք ինստիգետ կազմակերպության աջակցության շնորհիվ եկանք, բայց իհարկե ոչ պետության, ով ասենք շահագրգռված պետք է լիներ արտահանել կաքավագիր, եւ հատուկ կինետոգրաֆիան թարգմանել ենք կաքավել բառի եւ գրել բառուի շնորհիվ կաքավագիր, այսինքն կաքավելը գրառելու մի մշակում։ Ես կուզեի, որ հարցեր տաք, եթե չէ, ես կարևոր եմ ոչ կրոս չարժի այն արվեստը, որը ասի չի պետք։ Քանապես նայեք ձեր շուրջ ինչ արվեստ կա և ով ինչ է ստեղծում, մի իսով չապ հայ կոմպոզիտոր կա, վերջերս Փավեցին, չնայած երբ Իտալիա մահացել է, Պենդերեցկի ազգության լեհ, որ կորական կողմից լեհ է, մայրական կողմը հայ է։ Ինձ փորձում էին համոզել, որ ինքը շատ մեծ է, նույնիսկ կարող է Խաչատրյանից կամ Դոմիչասի հետ համատելը արդեն սրբապատկություն է, բայց ես որ լսում եմ իր երաժշտությունը, միգուցե ես այդքան էլ չեմ հասկանում, կամ շատ ազգային մեջ շատ երաժշտություն է, օտար բառով ասած իմ մոտ ռելաքս է սկսվում, այն որ դու կամաց-կամաց ուզում ես, որ քո մաշկը սելտաճում է աթորի հետ, որ նստացես, ինքը ուզում ես, որ սենց կպտում ես արդեն ու էլ չես ուզում հերնես, որպես սենց վիճակում ես, որտև այն ինչ որ իմ կարծիքով ճիշտ մշակույթ է, ինքը քո մեջ այդ վերությունը դեպի դիեզել դիրագու մղումը պետք է առաջացնի, և ոչ թե այսպես հորիզոնական լճանալու, այլ ուղղաձիգ ձգտելու ինչ որ առաքելությունը։ Դրա համար այս միտքը շատ կարևոր է, այն ինչ որ ազգային առումով քո տեսակը չի վերածնում, չի վերականգնում, չի զորեղացնում, չի վերածնում, աստվածակերպ չի դարձնում, ինքը չի կարող ճիշտ մշակել։ Հիմա Պենդերեցկին բավականին լավ երաժիշտ է, դրա համար մարդը մահացել գնացել, բաց բաներ չասենք, բայց իրականում տեսեք ինչ որ արևածաղկի սերն է հիշեցնում, այն որ արևածաղիկ եք չրթում, եթե այդպիսի մշակույթ է, իմացեք, որ ինքը այդպես հաշիշ է, ոչ ավել, ոչ պակաս, ինքը ձեզ ձեզնից շեղելու մշակույթ է, ինչ որ ռավի երկիշները երևանում։ Ուղղակի փորձեք ձեր կյանքից, ձեր շրջապատից քախանել մոլախոտը, որ կոչվում է անհասկանալի է։ Մեզանից խլել են այն մշակույթը, ինչ որ մենք ունեցել ենք, և մեզ թողել են այսպիսի պարեր պարելու, որը ուղղակի մահ է, հոգևոր մահ է, և դա վայրի հաշիբոզու քոչվոր Կովկասի ինչ որ անհասկանալի ցեղերի մշակույթ է, որը իրավունք չունենք ուղղակի կրելու։ Ով մի անգամ ազգային պարտ գիտակցաբար խոր հիմնավորված պարել է, պիտի գոնե ապրած լինել զգացումը, սա ուղղակի ինձ քամում է, այսինքն էներգետիկ առումով, ամբողջ հոգևոր ուժը տանում է ինձանից,
Եվ սա հակառակ այն մեջից այն փլած վիճակից լատակները հառնեցնում է։ Այս տեսանկյունից որևէ մեկ քայլ, որևէ մեկ պար գոյություն չունի, որը դեպի վերև չի տարել։ Մեզ այդպես, տեսեք, մեզ այսպիսի բաներ են ասում մեր վայրի հեթանոսները, վայրի հեթանոսների կառուցածը վանի վերքն է։ 3000 տարի է ոչ մեկ չի կարողանում քանդել, թուրքն է չկարողացավ, երկրաշարժն է։ Սովետական ժամանակ սարքած շենքը, երկրաշարժ ու փլատակ դարձավ։ Գոյուղին 3000 տարի աշխատում է մինչև հիմա։ Ինչ։ Գոյուղին 3000 տարի աշխատում է, դա ոչ կան, վայրին իրենք են, թե վայրին մենք ենք։ Այսինքն ինչ կան մեզ մեր բնությունից եզերական այդ համակարգից հեռացել են, այնքան մենք գնացել ենք գործամա, այնքան մենք գնացել ենք դրան, որ դարձել ենք ինչ-որ մեկի ձեռքին խաղալու։ Ես կուզեի, այսպես խոսեցինք, որ տիեզերական բանի մեր երկերի, պարերկերի մեջ այդ ուղղաձիգ համակարգը շատ հստակ դրված է, նույնիսկ պարերկեր կա, որտեղ ասում է ծովի տակ, ծովի տակի վրան ծովը հատակի վրա, ծովի վրա նավը, նավի վրա վեմը, վեմի վրա բեմբը, բեմբի վրա բույնը, բույնի վրա ձուն, ձվի վրա ծիտը, ծտի վրա արևը, ամենավերևում, հասարակարգ ամբողջ շարակը իրար վրա։ Եվ դա պարերքի մեջ է, եւ դա մի երկի մեջ չի, մի պարերքի մեջ չի, այդ մտածելակերպը դրված է եղել հայ ինքնության հիմքում, այդ տիեզերական ուղղաձիգ հասարակարգը, թե ինչի վրա, ոնց է կառուցված այդ տիեզերական հասարակարգը։ Ես ոչ մեկ հետ ֆինանսապես կապված չեմ, այս միայն նյութն եմ տալիս, ձայնագրությունները մեր առանցներն են, բարակայլերը մեր դեր առանցներն են, Պետերբուրգում մեր խումբ ունենք, Բելգիայում խումբ ունենք, ու խոսքով այդպես ինչ կան հնարավոր է տարածում ենք, բայց ոչ մի անգամ սրա թիկունքին այսպես չի եղել պետությունը, որը ասենք օգներ, որ դա ավելի տարածվեր։ Մի տարի սխալվեցի, մի տարվա մեջ հանրային հեռուստաընկերությամբ 53 կարծեմ պար ուսուցողական տեսավորով նկարեցին, եթե ինտերնետում գրեք ուսուցի և ինչ-որ պարի անասեն, գրեք ուսուցի կարնոք ուչարի, կամ ուսուցի պապուրի, լիքը այդպես նյութեր կբերեն։ Հանրային հեռուստաընկերության ամեն ուրբաթ առավոտյան 5-10 րոպեանը ռեպորտաժները լինում, ամեն մի պարաքայլը բացատրում էր երաշտական չափը, տարածաշրջանը, ծիսական առանձնատկությունը, եւ այդ ամեն ինչը ցուցադրելուց հետո նաեւ ամբողջ պարը ցուցադրվում է։ 50-ից ավել պար այդպես գրանել է, եղավ հեղափոխություն, ասին տեսում։ Ու իրականում մենք ոչ մի կոպեկ չենք ստացել, բացի
տալուս երաշուները ձերի տվել ենք, մենք ձերի գնացե պարել ենք, մեզ ոչ մի քրոշ չեն տվել։ Մենք ասում ենք ոչ մի բան չենք ուզում, մենակ այդ շարունակենք, որ ֆիքսվի այդ նյութը, գիտական մնա, ասի երկիրը պարել են։ Այո, 400 դպրոցում արդեն անցնում են, միջին դպրոց, Հայաստանում 900 քանի դպրոց կա, և 400 դպրոցում ներդրել են։ Եվ ամեն դպրոցում 5-7 դասարանում անցնում են, և 3 տարվա ծրագրում 24 պար, 24 երկ սովորում են, միայն պար, ոչ մի ազգային երկ պար։ Ուրեմն, յուրաքանչյուր մեզ հիմա կարող է գնալ հարսանիք, հարաբական նվարգեն, թե ես մի մոմենտ ուզում էի հումորի մի բան անելի, հարսանիքում պարող հայ տղամարդու 15 տարբերակ, որտեղ մի անգամ մի հարսանիք եղա, որտեղ ինչ նվագում էին, երկու ամուսիններ էին, երիտասարդ ամուսիններ էին, հինը գնում էր պարելու։ Եվ ենքան այդպես շատ համբրնած ոս է պահումքինը, որ ամուսինը ստիպած գնում է հետը, որ ճանչպան չմանան ամբերը։ Չմանան ամբերը։ Ու ես աղջիկը շատ լավ է պարում, իրականում, ինչ նվագում է, դա այլ պարում էր, և արաբական էր պարում, և վրացական, ամեն ինչ պարում էր, բայց այդ տղան դժգոհ դեմքով թեև այս հետական աղավից կպոցնել, պարանունով, ինքը բոլոր է տարբերակները, այսին ձենքով։ Այդ ամբողջ հարսանիք ես էլ տղում է երկերով, հիմա մեզ հիմնական մեր մասը, ազգի մեզ մասը, հարսանիքում ինչ նվագեն, ինքը մեկան ու շարժուն ա, ինչ մեղետ իրինի, բայց էստեղ չկա նման բան, այսինքն ամեն մեղետ ունի իրա պարը, ամեն պար ունի իրա համապատասխան մեղեդի։ Ընդ որում ամեն մի շատ դեպքերում կարևոր մի սկզբունք, որ նշում է Կոմիտասը, եթե օտար ազդեցություն չի եղել, ինչ-որ շեղում, խեղում չի եղել, որտեղ և երկերի մեջ, և պարի մեջ այդպիսի կերմի թափարող մանիներ։ Այն որ ես եկել եմ ձեր գյուղ, ենթադրենք մեր գյուղից, եկել եմ Կողքի գյուղ։ Լսել եմ ինչ-որ մի երգ, բարեր դուրս եկել է, բայց ձեր երգը մեր գյուղում չկա։ Ես գնում մեր գյուղ, հարսանիքի ժամանակ երգելու, ձեր մոտ լսած բառից խցկում եմ նրա մեջ։ Այդպես փոխազդեցությունների հետևանքով միգուցե շեղումներ եղել են, բայց Կոմիտասը ասում է, որ իրական հայկական բառի մեջ երաշտական չափին բառի չափը հստակ միշտ բռնել է, այն ինչ որ բնօրինակ եղել է, չհաշված օտար ազդեցություններ։ Այսինքն հիմա կարնոտ քոչայի ցույց տամ, Էզրումի քոչայի, «Տարարարա դիդիտամ, ռամ դիդիտամ, պրծավ դիդիտամ, տարի ռամ դիդիտամ», ինքը ամեն ինչի հետ հստակ դնում է, «Տարարամ դիդիտատ իռամ դիդիտամ, տարարամ դիդիտատ իռամ դիդիտամ», ինքը ոչ մի անհստակություն չունի, այսինքն ոչ միայն ինքը իր մեղեդին ունի, ամեն քայլը կարելի ասել իր տեղն ունի, և իր ամեն մի քայլի, ամեն մի զսպանակի, ասենք փապուրի մեջ ամեն մի հարվածի տեղը կա։ Եվ այս տեսանկյունից մենք եթե ասենք 3 նոտա նվագեն, ես գիտեմ ինչ պարը, և ես գիտեմ արդեն ինչ պիտի պարը։ Եվ նույնիսկ մեր խմբի տղաները հումորով ասում են, լինում է, որ չնախատեսված համերգ է լինում, մեր խմբի տղաներին հարցում են, բա ոնց եք իմանում, ինչ եք պարում, ասում է, հեյից իմանում են։ Նույնիսկ հեյը շատ կարևոր է, որտեղ հիմա չվախենակ, եթե ես ռազմապարտ պիտի պարեմ, եթե ես գամ ասեմ, հեյ, չի պարում, ես հելում կանում եմ, որ այդ ամբողջ զորքը ինձ ա սպասում, և եթե ես չեմ կարող ոգեշնչել, ես կներեք, չվախենակ, ասում եմ, հը, պիտի այդ ժամանակ տրեք գնամ, սա ռազմակոչ է, բայց եթե ես հարսանիքի ժամանակ այդպես հեյ գորամ, քնամիները կտամ իրար բերեմ, դրաման ես հարսանիքի ժամանակ ասում եմ, հեյ, ու դնում եմ ուրախ, քնամիներին պարասեմ։ Գիներով առակային չի գոտ, այմ հասի տղոց պարանք։ Ոչ, նման բան չկա, շատ քիչ են զատումները, կանայք իրարկը չկա ական ադրպան։ Ինչ կի։ Հայց կյակ ես տեջանուս չի պարում։
Ու այն ժամանակ էսպիսի սուտի հարսանիքներ չէին անում, որ ժամի 3-ին մտնում են, 11-ին ասում են, դե փակի, բաղագիշեր բարեկամները երկեն գնանում, պարտադիր էր լուսաբաց դիմավոր էր, և ես երկրորդ դասարանը այդպես ոտերի արանքով վազում էի, ու այդ մանկուց այդ հիվանդությունը եղել, ինչ տեսել եմ, հարցել եմ, ամեն ինչ պիտի բացահայտեի, պարզաբանեի, որ տեսա ինչ որ իրավիճակ, գնացի խսկվեցի արանքները, եկավ մորս պապ, հարսանիքի տիրոջ հաները, եկավ այսպես կանեց, պապս բոյով էր, բայց իր կնոջ հայրը գյուղում ամենահարգված մարդ էր, եկավ այսպես կանեց, տեսան կողքին է կանաց, բայց ավելի բարձր, ու չի նայում երեսին, այսպես գլուխը կար, պապիս անունը Մամիկոն էր, գյուղում ասում էին Մամո, այս ներքև նայելով, այդպես ասեց, Մամո, արեկակը դուրս կել է, արևը դուրս է գալիս, պապս գունը գցեց, ասկրես մարդի, իրա խոսքը այդպես օդի մեջ չէ կարող, նա արևը չէ կարող, ուղղակի ներ գերի, պապս խառնված ասում է, այ բայրի, բան, դե չես հասկանա, այս խնամուկ երևանցի են, ես հիմա սոնցի ինչ պատասխանեցի, ինչ բացատրեմ, ինչ արեկակ ես, բան, այս առանց վերև նայելու մի քիչ է շուռ եկավ, այսպես չի նայում այսին, այսպես հետ ու հետ որ խոսում եմ, բայի բոյով, այս շուռ եկավ, ասեց, քեզի կսեմ արեկակը դուրս գելի ու գնաց, այդ արդեն վերջնական հրաման, գնաց երաշխիքների մոտ գնաց, մեր բառով ասում են չավեջի, գնաց երաշխիքների մոտ, ասա, տղա, արեկակը դուրս է գալ, ու գնաց դուրս, ու սաղ այդ երաշխիքները առանց էլ հարսանիքի տերը պապս է, բայց մարդը գնաց, դեք ոչ է այս պարտուն հարցին, հարսանիքի, բոլորը հետա հելան կրիչ, Սահարի կտուր, Սահարի բիտի երկնվարի։ Ու Սահարի ենց նշանիքում է առավության կանչ, ու մորս պապը կարնավ դեմքով դեպի արևել, և դա վիրավորանք էր, եթե արևածակի այդ առաջի շողը չդիմավորել, դա վիրավորանք էր և անեց նորաստեղ ծնտանիքի համար, դեն պիտի այդ նորաթուղ ոջախի առաջի ճառագայթը դիմավորել, այս մարդու կինը չկար, արդեն ինքը 50-ի մոտ մարդ էր այդ ուղոշկացներ արևը դուրս է գալիս, պես մինչև արևին նայելը նայեց դիմացի տան, չգիտեմ ժամը 6-ի ինչ գործ ուներ այդ տան տատիկը դրսում կանաց, մենք է երեխեքով ասում ենք Սոֆիկ մամը, այն դիմացի տատին, Սակո պապի Սիրազն, մենք 85 տարեկան ենք, մենք 50-ը, այս մինչև արևի շուրգանը շուր եկավ, ասեց Սոֆիկ, Սոֆիկը 80-ի տարեկան է, բանի պարով, այդ ցանկապատի վրով թռավ, բան եկավ, այս մորս պապը սենց խփեց տեղի տակ, նշան արեց, սուրն է գնաց, ինքը սկսեց այդ արևա գալի պարը, պարը, այսինքն այսպիսի ավանդույթներ, որ արևը պետք է դիմավորել, և մենք նաև մեղեդի ունենք, մենք ունենք Էջմիածին պար, որը ակնհայտորեն ես հետո հոդված գրեցի, 95 տարեկան տատիկից եմ գրավել, գնացի այդ յուղ և ասին ես մեկը գիտի, այն մեկը գիտի և հեկին ասին այն ամենամեծ մարդը Գինոսյան Աշոտնա, ես էր տենց ես ինձ գող գնացի ասի, թե ոնց կերնի, որ այդ Գինոսյանը Գինոսյանին ցույց չտա, գնացի ասի Աշոպապ գործս քեզ անի, բայց չեն ճանաչում ով է, ասեց սա, ասին ես ուզում գովեմ, որ այդ մարդը ցույց տա, որ իրեն լավ զգա, իրեն այդ պարը ցույց տա, ասին, ասում է, որ եղի ամենալավ պարողը դու ես, մենք հետ մարդին այդ պերանը կացես տոասովի և մերը, պարողի և մերը, որ հասկացա հետ ինձ ասում, ասին, չկրպես եսել եմ Գինոսյան, ասին, տաղարջան ես որովա պարանը, գնա Հարուստատի մոտ, գնացել 95 տարեկան, տունը ծուցեն տվե, գնացել եմ էտ Հարուստատի մոտ, ծանկապատիս գորում եմ Հարուստատ, Հարուստատ, մեկ է միատ կին է կա, 95 տարեկան, ոնցոր մարդու չիր, սենց վիճակում, սենց պետոր, դուրս է կավ, ասեց, ասա մանչես, հիմա նայան եմ ինչ ասեմ էր, թե մի չրազում կարգում, ասեց այն ես, մետա ծանգապատիս նես, ասեց ինչ այլ է, ասեց սենց բանով են եկի, ասեն մենակ դու կարաս, ասեց այդ ոնց որ թե չես կարա, այդ կինը պատվախնդրությունից, սենց մի քիչ դզեր, ասեց այն աթորը կտեսնիս, ասեց հա, ասեց գրքինը ստացու, տես վարձում կա, ու այդ տեսանութերը կա, հինք պար այդ կնոչից պրգել են, մեկ է ես պարնար, հիմա որ կպատմեն,
Եվ դա արևա պաշտական խորը շատ հազարամյակների պատմություն ունեցող պարը, եւ այդ տատը վեճում ցուստվեց հոգնեց ու այսպես ասեց նման դատրա։ Դատրա մեր բարբարով դատար ազնելն է։ Ասեց դատրա, քիչն շուտ կա։ Ասի շուտ է, եթե ես մտածեցի հիվանդ ա մի շաբաթ առաջ ավելի լավ է, ինքը 95 տարեկան էր, ասեց հոպարեսով սար էր։ Ինքը ես իրեն ասել եմ, մի հատ էր, որ հոպարը սար էր, ու ասի, հետո պոտվածը գրեցի, որ տատիկը իր շորի փեշերում արևն էր թաքցրել։ Որում է երեք կտորից է կազմված պարը, ձեռքերը բռում է միակ հայկական պարն է, որտեղ ձեռքերը ուսերից բարձր են։ Մենք հիմա այսպես պլենչիկներով մաքրում, կամ առանց պլենչիկ արջնային շորը նախնում, այս կեսը բարձր է։ Ու ոնց ուզում են անում են, ինչ թևատակի կա։ Այն ժամանակ կնոջ թևքը այսքանից կարճ չէր կարող լինել, բայց այսքանով հանդերձ թևատակը պիտի չերևա։ Ոչ թե նրա համար, որ թևատակ կա, շոր էր, բայց համոտխարության խորհուրդ էր, այսինքն թևատակը պիտի չերևա, գնում ձեռք այստեղից վերև չպիտի բարձրանա, և դա կանոն էր։ Միակ պարն է, որ իրավունք էր այսպես բռնել, որովհետև սա ձոն է արևի, չուր են գալի, ընդ ձորի մի ռոյ կինոյի մեջ տղային կանգնում են սայլի վրա երեխային և ասում է երբ է ձգու, երեխան չի երկում ոնց որ դրել են, շուր է գալիս դեպի արևը, ձեռքերը բարձրացնում են և երկում առավոտ լույսը, արեգակ նարդար, արիս լույս ծակյան։ Այսինքն սա արևին ծոնելու ժեստ է։ Առաջի երեք կտորից է պարը կազմված։ Առաջի քայլերը ուղի աջ չեն, այլ աջ ու առաջ, որը արևի սկավառակը փափում բացում է։ Արևը մայրամտնում, մեռնող խառնող աստվածության խորհուրդ։ Արևը նորից վերածնվում է։ Օրվա ընթացքում աջ գնալով արևը մայրամտնում, փակում է շրջանը, և քանի մենք քնած ենք, ինքը հետ է գնում, որ առավոտը նորից ծակի։ Այսինքն սա այդ խորհուրդն է, և եթե մենք բոլորս պատկերացնենք, որ մեր մարմիններով գցում ենք արևի սկավառակը, ձեռքերը դուրս բացող արևի ճառագայթն է։ Սա մեկն է, երեքից։ Հետո սկսում է երկրորդ կտորը, որը վեց աջ, վեց ձախ գնացող քայլեր։ Հունվար, փետրվար, մարտ, ինչև հունիս արևը աճում է։ Եվ ամեն մի քայլը վեց ամիս արևը աճում է և ամեն մեկի վրա խոնարհում է։ Այդ վեց կենդանակերպերը, որոնց միջով անցնելով արևս օրվա տևողությունը երկարնակ, դանդարի, դանդարայի, դարան, դարարադի, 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 դարան, պա, կանեց, արևի աճը կանեց և բարը կանեց։ Եվ հիմա պիտի արևը նվազի, ռամբանի, դանդարայի, դարարադի, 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 դարան, պա, ու արևի նվազել է կանեց։ Գնացինք ունիս, եկանք հասանք դեկտեմբեր։ Երրորդ կտորը ավելի հետաքրքրաշար է, 4 օրեր կան, որ արևը մեռած է, դա դեկտեմբերի վերջինը, 26, 23, 24, որից հետո դեկտեմբերի 25-ին միլիտոնն է և արևի վերածին։ 21-ի օրը դեպի աջ գիշեր է, օրը 4 անգամ 4 զույգ շարժում է, մեր էրվում են, պարվում են, չեմ կրնանանի ճան, էրվում են, պարվում են, չեմ կրնանանի ճան, ու նորից սկշում է արևի վերացումը։ Սիտը մեկ պարի մեջ մի տարեկան տիեզերաբաշխական ցիկլ է դրված, արևը երկրագիրը արևի շուրջ պտտվելու տարեկան ցիկլի ամբողջ հավանությունը դրված է։ Եվ հիմա մենք տելում ենք այսպիսի բաներ ենք անում, հետո ուզում ենք, որ Աստվածը մեզանից չխրողի, երբ որ այդ դրա մեջ շատ կարևոր հոգներ դրած և անձնապես և համայնքային առումով, և դա քրիստոնեությունը ինչի քանդեց տաճարներին։ Մեկ կողմից այն հին հավատքը վերացնելու, բայց որովհետև հեթանոսական քրմերը գիտեին գիտելիքներ, որտեղ գտնում էին երկրագնդի վրա հզոր կետեր էներգետիկ։ Եվ իրենք բերին հենց դրանց վրա կառուցեցին։ Եվ այս քրմերը, որ այս պարերը ստեղծել են, իրենք ստեղծել են հենց նման կետերի վրա։ Ուրիշ, այսինքն
ենտեղ որտեղ իրենք իեզերական էներգիա ստանում են եւ մտել այդ հոգեվիճակի մեջ, որ դա կարողանան արել, հոգեշնչում են ունեցել։ Այսինքն այս ամեն ինչը շատ շատ կապված է իրար հետ եւ այս տեսանկյունից այդ իեզերական միտքը ապրելի, ասենք խապուրին, որ ասեցի չակապան է, 10 պարակայլ է, առաջի երկուսը կամ պարարին, կամ պամ, պարարամ ու հարված է, հեռու տնից տեղից ու տունը, որ այդ տարի հանգուցյալ է եղել, նոր տարվան, որ խմում են կենաց նոր տարվա, ասում են ինչ վատ բան եղել է մնա անցած տարվա մեջ, բարին թող շարունակ, կյանքը ընթացք ունի ու կյանքը պարտադիր աջ հոսով ընթացք ունի, տամ պարարին, տամ տամ պիրի տամ, եւ նախորդ կյանքի հետ եղած չարը կտրում են, ձախ ոտքով ինձ աջով չի սկսվում հարված, այլ պարը գնում է աջ, այսինքն կյանքը գնում է աջ, ընդ որում Լիսիցյանը հատուկ շեշտում է, որ պարի շրջանը նույնացվում է կյանքի շրջանի հետ, ուր պտտում ենք շրջանը, դա նշանակում է կյանքի ընթացքի պտտում։ Ես որ գնում եմ կյանքը բնական ընթացքով գնում եմ, ես կտրում եմ կապը նախորդ տեղած, այսինքն նոր տարի է, նոր օր է, ես կտրում եմ նախորդ տեղած 4-ը կարելի է, հա, 4-րդ քայլը հարվածն է, 1, 2, 3, 4-ը բարձրացնում է, 5-ը հարվածն է, հա, հիմա այստեղից հետո նայեք սովորական մարդը ոնց է քայլում, մի ոտքից քայլում եմ մյուսի վրա, ես մամինս տանում եմ նոր հենարանի վրա, հետո նոր հենարանի դրում մամինս տանում եմ, չէ, սա ավանդական քայլումի ձև, այստեղ եզակի ձև, ես խփելուց հետո, ոչ թե մամինս եմ տանում իր վրա, սա կոչվում ենք սաբող քայլ, ոչ նորմալ բան է, մամինը դնում եմ արկախման մեջ, ոտս եմ քաշում, այսինքն ոչ թե մամինս եմ տանում եմ նոր հենարանի վրա, այլ մարմնի տակ դնում եմ նոր հենարան, այսինքն սա նույնպես ուրիշ շատ քիչ պարելու մեջ կա, օրը փոխվելու խորհուրդ է, ոնց որ տարի փոխվելու խորհուրդ, այսինքն ես գնացի եւ այստեղ ոչ թե շարունակում եմ այնպես ոնց որ սովորական պարելու թողած, այլ խփելուց հետո մարմինը պահում եմ օդի մեջ եւ տակը հենարան եմ նոր դնում, նշանակում է օրը փոխվեց եւ օրվա չարն եմ խափանում, արդեն ասում եմ նոր դարաշրջանի, օրվա չարը խափանեցի, դեպի ապագա միտված, մի քիչ բացեցի ճանապարհ, որ չարից ազատված ճանապարհ լինի, պատրաստվեցի եւ պարը շարունակեցի։ Առաջինը ձախ, երկրորդ, երրորդը աջով, խփեցի, ոտքի փոխեցի, աջով հարված, աջով հարված, միացան եւ աջով էլ նորից շարունակեցի։ Հայկական ճամփի բարեր են եղել, որոնց պարից մեկը գրառել է Սովետը, որ հասկանանք ինչ կան ավելի վնաս է տվել այդ մամլիչ մեքենան է, որ Չարենց էր որդում և Բաքուս, ներդային Բաքուս սպանում էր, բոլոր ոչ իրենց ու քարակցու ուղեղում տեղավորվող բոլոր երաժշտական չափերը համել, հայկական պարարվեստում սովետահայ 300-400-600 տաղաչափից, այս ճամփի պարը, որ Կոմիտասի գրառած է, 500 է, Ռեզնոյում և Հոստոնում պահված պարանուշ, խնամիների պար Էրզրումից բերած, որի չափը 18-րդ է, Էրզրումի լազ պար 7-րդ է, Թամզարաները Էրզրումի 7 ու առաջները 9-րդ է, Հարաբկիրում 9-րդ է, այսինքն այն ինչ որ իրենց համար ընկալելի չի, բայց մյուս կողմից հայի համար ինքնության առանցք է, դրանք ամբողջը դեր են, թե ծաղրվել են, այս տեսանկյունից թե ինչ ենք վերել մենք, որ այս ամենը փորձում ենք վերականգնել, որովհետև երաժշտական չափը հավանաբար մեր թրթյուրի հետ կապ ունի, որ մենք այդ
ավանդական է 3-4 տարով դեմ որ վրացները ասենք ուրան հոգեկան հիվանդի բանը դալիս է այդ դրանից դուրս է որովհետև մենք 9-8-րդ դեպքը առաջ չափում ենք որտեղ խստի վարկելված է քրիչքի վերացել ինքը ծիսականություն ուներ ինքը վարկելված է քրիչքի վերացել մենք ունենք ճամփի բար որը հատուկ բարը 5 կարոտ է կոմիտասի գրառումը դա 5 կարոտ չափով շատ բար 5 կարոտը նշանակում է 5-ը 1 կարոտ նոտա այս 5 կարոտ ընթացքում 2 կայուն մի հատ աչոտքում մի հատ ծախ ու դա շատ բարդ է առաջարկս ինչա մի հատ աչոտ կայուն մի հատ ծախ կայուն բայց մեկի չափը 3 կարոտ է մյուսի չափը 2 կարոտ է եւ դու անընդհատ ուշքես պիտի վրես բայց դամ դարարամ դարարայ դարար դիդիդին դարա անքա 3-2 3-2 եւ ամեն մի քայլի վրա դարձում կա Եվ այդ բառը կարել են հարսու քեսի դիմացից, հարսին որ հայրական տանից հանել են, ճամփեն չարքից բացելու համար դիմացից բարել են մինչև եկեղեցի, որպեսզի խճճեն, այս փռում են չարը խուս չի ջոկում օգինա, հետո այս տոմը, հետո մի հատ բառն այս տոմը, հետո մինչև որ այս հարսու քեսի բարեհաջող մտցնեն խորան Եվ խճճեցնեն բանի, չարի որպեսի խորան մտնի, չարի իրենց էլ չմտնի։ Այսինքն այդ չարխափանությունը դիմացից է արվել, ոչ թե հարսի քեզ հետևից են գնացել, դիմացից գնացել են, ուղարկցել են, եւ այդ ամբողջ ճանապարհը բացել են, ոչ փափուր ժամանակ։ Այսինքն չարխափան այդ շարժումներով իրենք տարել են եւ հետո մտցրել են հարսի քեզին խորան, արդեն իրենք իրենց գործ արել են, կարևոր պսակը առանց չարի եղավ, հետո ամեն ինչ դա։ Այսինքն այս տեսանկյունից մենք շատ-շատ բաներ ունենք, որոնք այս ուղղակի խորհրդային ժամանակ, ասենք, ծաղրվել են։ Նույնիսկ հիմա, որ ասում ենք չարխապան, խփում ենք գետին, որտեղ հավատացել ենք, որ բանդեր աշխարհում չար ոգին կա, չար ուժ, եթե գյումրեցի մարդ կա, գյումրեցիները դուր կսեն սատանա քշելու պար։ Իրենք այդպես են ասում, սատանա քշելու պար, մենք քրական հայերենով ասում ենք չարխապան։ Բայց եթե նույնիսկ չհավատանք, որ չարը իրականում կա, եթե ֆիզիոլոգիապես մարդիկ ինչ են ասել այն ժամանակ, որ մեքենան տանում է, արգելակում է, դու կշարունակում ես իներցիայով գնալ առաջ, չէ՞։ Հիմա դուք որ խփում եք ոտքը, բոլորը կարող են տունս ստուգել, եթե հիմա անհարմար է, ոտքը որ խփում եք, ոսկորը կանգի առնում, վրայի մկանը լողում է դեռ, մի քիչ ձգվում է, թոթափում է լարվածությունը, մկանային ծկվածությունը եւ հետ է գալիս լիսկաթափված։ Այն որ գերանդիով խոտ են քաղել, փայտ են ջարդել, չգիտեմ, խոտ են բարձել, այն որ մկանը ձգվել է մյուս մկանի վրա է դուրս եկել լարված վիճակում, այդ պարերը պարել են ոչ թե երբ որ շատ հանդիստային պարապությունից ձեր պարել են, հոգնած պարել են մկան կուրացնելու համար, լարվածությունը միջից անելու համար։ Եվ թոթափած հանդիստացած գնացել են դուրս։ Եվ կարող է դիցաբանորեն, կարող է մտածված, կարող է հիմնավորված, բայց չարին խփել են, բայց չարը իրականում իր մկանի լարվածությունը, չարը խփել են, ազատվել են։ Այսինքն այդ դրանով սա մկանանի լարվածությունը, ընդ որում եթե ես այսպես խփում եմ, այս մկանը նաև մեջքի մկանից։ Այսինքն սա այդ կառուցվածքը մի հատ սենսմանը ենթարկում է, դիցկաթափում և շարունակում ես դու քո բանը անել։ Խնոցի պարը տեսել եք, մայրոքի պարք այսպես, դամ, տիլի դամ, ռամ, պամ, տիլի դամ, խնոցի ով է հարել մեջ։ Հա։ Խնոցին կարել է ուղարկի հրել։ Կերթան դիկան, պախու տանձին բարև գիտան։ Հա։ Նայք մի կարևոր բան կա, առանձնահատկություն կա, խնոցի հարելուց չի կարելի ուղղակի հրել հետ կա։ Եթե հրեք հետ կա, դուք երբեք կարող եք օրերով այդպես հրել, կապ չի, կապը մարդու չի դառնա։ Արագ չի դառնա։ Ինչ էին անում, այս մի հատ նախնական արված կա, ասում են ռամ, պամ, տիլի դամ, ու դա բարի մեջ կա։ Ռամ, պամ, տիլի դամ, ռում, պամ, ասում մի հատ խփում ես, այդ միջի ու կապն էլ չէ կարելի լիքը լսնել, որտեղ լիքը լսնեիք, ալիք չէր առաջանում։ Մի հատ խփեցիք, այդ կապի ալիքը դնում դիմացի պատին է կրտում, այդ դիմացի պատից, որ հետ է գալիս, դուք ընդառաջ հրում եք մնացած կաթը, այսինքն դա կաթերի երկու ալիքը,
իրար խփելուց յուղային մասը կպչում հավաքարացում ունեցով, ինքը սկսում է կպնել իրար, ձևավորում է, հետո տատը կողմ է ձեռը մեջ, ասես ճզմում է, դնդում է, կարակը անում է։ Այսինքն բարի մեջ ամբողջ այդ պրոցեսը արտացոլված է, մենք բերում ենք ասում, դա ամբի, դա ամբի, խնդիրը ինչի որ մենք հիմա այլ կապ չենք մերում կամ կարակ չենք ստանում, խնդիրը բոլորովին ուրիշ էներգետիկա, շատ հետաքրքիր բան կա, ռում, բամ, իգիտան, ու մի կարևոր բան ասեմ, որ մենք շատ հետաքրքիր մտածելակերպ ունենք և շատ ֆիզիկա իմացող ազգ ենք երել։ Հիմա մենք որ անում ենք այս ռամ, բամ, ես մարմինս մինչև էլ չեմ տանում ձախ ոտքի վրա, որի պատճառով մարմնի ծանրությունը ինձ հետ է քաշում։ Այսինքն ես կես աշխատանքն եմ անում, մեկ քառորդ է, ես ամեն ռում, բամ, ես եթե բաց թողեցի, ես ավտոմատ ինձնից անկախ ընդունում եմ աջ ոտքի վրա, նորից աշխատում եմ։ Եթե ես արեցի ռում, բամ, արդեն երկու անգամ ավել աշխատանք արեցի, այդ կան աշխատանքը պիտի ես անեմ, որ հետ գա։ Այսինքն ամբողջ մեկ քառորդ անելով ես անընդհատ նույն վիճակի եմ բերվում, ես անընդհատ մարմինս մղում եմ հետ, և դա անում եմ ֆիզիկայի շնորհիվ, մարմնի ծանրության ուժով ինքը հետ է գալիս, ես աշխատանք ջանք չեմ կապում, էներգիա չեմ ծախսում։ Հայ մարդը պարում է և խաղացող ոտքը մտածած ասում եմ, երբ որ ճոճանակ վրա մի հատ հարբած մարդ է նստած, որ բաց թողի ճոճանակ, ուր կգնա, որ շատ է հարբած լինի, լևի չի կարա գնա, չէ, ինքը պիտի գա իր տեղը, որ բաց թողեք, ինքը պիտի գա, որտեղ մարմնի ծանրության ուժը, երկրի ձգողականության ուժը իրեն վերադարձում է երմանքի։ Հիմա այս տգետ վրացները, որոնք հնությունից, աշխարհագրությունից, ֆիզիկայից և ոչ մի բանի չեն ասվում, ոտը որ վերցնում է մի հինգ անգամ այսպես բաներ նա, բարմանը վերցնում է, այստեղ սոկապած է ճոճանակ է, որ բաց թողը ուտ կգնա, չի կարա, չէ, կոմիտա, բաց է թողը, այսինքն ես անում եմ միայն մի շարժում, ես մենակ բարձրացնում եմ ոտքը ու բաց եմ թողում, ինքը կգնա իր տեղը։ Եվ այստեղ է, որ ասում եմ, այդ ոնց այդ բիձեք հետ կան ժամերով պարում է, որտեղ բիձեն հետ կումի։ Դու չուր ես, բիձեն գնած սրզի։ Այսինքն ես, որ պարում եմ, ոտս ազատ եմ թողում, թողում ինքն ա գալից, ես էլ բարձրացնում չեմ զորում, որ ինքը գնա հետ, որտեղ եթե հետ կնես, ինքը բաց թողես, պիտի գնա տեղը։ Նույն բաները, ասենք, փափուրին արագ, որ պարում ենք, թռում ենք զույգ ոտքի վրա, ռամ տակ, ինքնամ ռամ, եթե տեսնում ենք իմ ձախ ոտքը նետեց ոտ, ես չեմ բարձրացնում, հավատացնում եմ ձեզ, մի քիչ բարեսուրեք, դուք եք ավելի, գնդակ որ խփում է գետին, դուք եք բարձրացնում վերը, բնականաբար ոչ, ինքը թռնում ա, բայց դուք խփում եք ներքև, ինչա ինքը վեր եք թռնում, որտեղ ինքը առազգականություն ունի, եթե ես կենթանի օրգանը առազգական օգտագործում եմ, մկանը, ես անեմ ռամ, պամ, ռամ, ու ինքը նետում ա վերև, ես նետածից հետո շարնակում եմ, ես չեմ բարձրացնում, այլ նետածը շարնակում եմ, բայց եթե գնդակը խպեք գետին ու մի հրաշկով Լեոնել Մեսսին հարկվեր էստել և ոտը դներ վրեն, գնդակը չէ թռնում, եթե ծանրություն ենք դնում վրեն, ինքը չի կարող թռնել, իր առազգականությունը ձգում են, քարացում են, իսկ քարը ոնց է խպեք չի թռնի, այսինքն եթե գնդակին առազգականությունից ձգում եք, ինքը չի կարող հետ մտել։ Հիմա թռիչքի ժամանակ ես թռում եմ զույգ ոտքի, բայց ի սկզբանե պարելուց ես գիտեմ ուր եմ բաշկում իմ ծանրությունը, եթե թռում եմ զույգ ոտքի վրա, բայց ծանրությունը բաշկել եմ աջի վրա, ինքը ավտիկ չի անում, հետ չի խփում, բայց ձախը որ ազատ է, ինքը հետ է խփում։ Ես կարող եմ հակառակն անել, այնպես չէ որ ոնց է թռում ձախն է հետ խփել։ Ես ենթագիտակցորեն կամ գիտակցված որ ոտքի վրա բաշխեմ իմ ծանրությունը, մյուսը հետ է խփել։ Այսինքն ես անեմ ռամ պատիտամ, ռամ պիտամ, հիմա ես նույն ձրի իմ տամ, բամ, բամ, իսկ ես դեպքում աջ ոտքը նետես խփել։ Այսինքն մենք այս հմտությունը հայ մարդու, բնությունը ուսումնասիրելու, սեփական մարմնի բնությունը, այսինքն անատոմիան և արտաքին բնությունը, այսինքն ֆիզիկան ուսումնասիրելու, ինքը միշտ կատարյալ բան ստեղծել է, համակարգ, որը ոչ միայն ներդաշնակել է։ Մի երևույթների ետո առաջ պարից մի կտոր ցույց տամ, եթե մարդը դա հասկանում է, ուրեմն ինքը շքեղ կարա
իր մարմինը կառավար, ես պատերական ինստիտուտում պարեմ դասավանդում եւ դասավանդումը որպես բեմ շարժում։ Որտեւ այն հնարավորությունը, որ տալիս է ազգային պարը շարժումը վերլուծելու, ձեր մարմինի շարժումը վերլուծելու, ոչ մի բան չի տալու։ Ես հիմա այսպես մեջով կանեմ, այս շարժումը, ռամ, պա։ Տեսեք, ես ինչ եմ անում, մարմինս գնում է առաջ, գնում է վերև եւ պտտվում է։ Երեք բաղադրիչ չունի շարժում։ Ես անում եմ երեք ձևի շարժում միանգամից։ Եթե ես փորձեմ առանձին առաջ գնալ, առանձին վերև գնալ եւ առանձին պտտում անեմ, ամեն ինչ հնարավորություն ունեմ։ Առանձին կարող եմ պտտվել, առանձին կարող եմ առաջ գնալ, առանձին կարող եմ վերև գնալ։ Բայց եթե այդ շարժումը երեք սկզբնաղբյուրն է նա, ոնց որ վեկտորների երեք տարբեր բաներ ունենա, ինքը երբեք ներդաշնակ չի լինելու։ Եթե ես երեք տարբեր շարժում եմ փորձում անել, ինքը չի լինելու, բայց ես ընդամենը այդ շարժումը ծնվում է ձախ ոտքի ոտնաթաթի շարժումից։ Ես արամ ռամ պա իրենով եւ առաջ են մողում ինձ եւ դեպի վերև եւ պտտեսնում եմ։ Իրենով ոչ միայն վերև եմ մողում, ոչ միայն դեպի առաջ, այլ նաեւ պտտեսնում եմ։ Այսինքն այս իմաստությունը երաչափ պտույտ առաջացնել, երաչափ շարժման մեջ դնել մի կետից, ես չգիտեմ ուրիշ ինչ պարարվեստում կարելի է ընկալել, որ ինքը մտածված այդ կետից մի հատ վերև գնացող պարուրաձև շարժում է դրած, ու դա պատկերացրեք, որ մի մարդ չի անում, այդ շրջանը, բոլոր մարդիկ առաջ քայլերով մղում են դեպի վերև, ու մղում է էներգիան դեպի վերև։ Այսինքն այս ինչ որ հայկական պարուրաձևում կա, ես չգիտեմ այդ մի մարդը, մի դարաշրջանը, մի ինստիտուտը երևի քիչ է դա բացահայտելու եւ իր էներգետիկ, էզոտերիկ, չգիտեմ, աստրագիտական, թե մարդու ֆիզիոլոգիական տեսանկյունից ցիսական նշանակությունը, այդ ամեն ինչը բացահայտելու համար իրականում մեծ ինստիտուտ պետք է աշխատի առնվազն։ Ոնց որ Սամվել Կարապետյանը կարողացավ այդպիսի մի բան ստեղծել հնագիտություն այդպես զարգացնելու համար, կարծում եմ, որ այդպիսի մի մեծ ավրելի մեքենա պետք է աշխատի, որտեվ այն ոնց որ Տիգրանակերտի այն ֆեղունները անում են, մի կետից ինչ-որ մի պատի կտոր դտան, ու այդքանով չեք բավարարվի, ասեք, այստեղ Տիգրանակերտն է։ Պատկերացում ունենալու համար, թե ինչպիսի քաղաքաշինություն է եղել, ինչպիսի հատակագիծ ունեցել, ինչ շարված կնեցել, չգիտեմ, տեսել եք այնտեղ ցիցեռնական նման քարկապերը։ Սնդել կարելի է, այն դարում այդպիսի մտածելակերպ, որ մետաղը ցիցեռնական նման դրել են եւ քարը կապել է իրար։ Այսինքն պատկերացրեք, որ առաջի քարը տեսնելուց բավարարվեն, ասեն հենց այստեղ Տիգրանակերտն է, ոչ մի բան չբացահայտեն։ Այսինքն այն ինչ որ մենք փորձում ենք ինչ որ մի բան բացահայտել, բարձրաձայնել, ենթադրություն անել, կամ ինչ որ մի ուրիշ գիտելիքի վրա հիմնված ասել, որ հենց այսպես է, դա շատ-շատ է ոնց որ նախնական նախաբանի նման մի բան է, որ շատ կարևոր բաներ կան, առանձնահատկություններ է հենց այդ տեզերը ստեղծ, բանի կառուցվածքի հետ կապված մարդուն, ոչ միայն ինքն իրեն հասկանալու, իր շրջապատը հասկանալու, իր շրջակա այդ բնությունը, ֆիզիկան հասկանալու, այլ երկուսի ներդաշնակությունը իրար մեջ գտնելու։ Որտեվ եթե ես մենակ ինձ հասկացա, դա բավարար չէ, աշխարհը հասկացա, բավարար չէ, այդ ոնց ես իրար հետ ներդաշնակվեմ, չհակասեմ, բայց եթե չենթարկեմ, այսինքն չստորանամ, դեռ երբ մարդիկ փորձում են բնությունը ենթարկեցնել իրենց։ Անխրիտ մարդիկ ենթարկվում են ինչ-որ լինում է, պես վախեցած դառնում են կամ ինչ-որ մի բան։ Իմաստուն մարդիկ փորձում են ներդաշնակվեն բնության հետ, ոչ ենթարկեցնեն, ոչ վախենան, ոչ փախնեն, այսինքն մեր, եթե մենք իրեն հասկացել ենք, մենք իր հետ կարողանում ենք մեր առաքելությունը, մեր կենսակերպը, մեր շարժուձերը, ոնց որ ասեցի, վաստով ոչ ինքն իրեն կգնա, ինչի համար է սերում։ Նույնիսկ եթե չերեմ, վերցնում եմ, պահում եմ, արդեն էներգիա եմ ծախսում։ Վերցնում եմ, արդեն պահում եմ, հետո վերցնում եմ, պահում եմ, ասում բաստով, դու արդեն էներգիա ես ծախսում, ուժ ես կիրառում, որ ոտը ոտի, ասում բրի պա, ինչ կան կարող ստացի, դու մինչև հոգնի, այսինքն հոգնում ա, չէ, այսինքն ուժ ես կիրառում, բայց եթե ես բարձրացի ու թողում, ոչ մի, ես թողնելուց էլ էներգիա չեմ ծախսում, ուժ չեմ կիրառում, ինքը գնալու է։ Այսինքն այս իմաստությունները հասկանալու համար
Եվ շատ կարևոր է, որ ես կարողանանք գոնե ոնց որ ասենք Տիգրանակերտում այդ հիմքերը գտել են, գոնե փոխանցենք հաջորդ սերնդի մնացած տեղումները անենք, արվեշենքներ գտնենք։ Բայց եթե ես ամեն ինչը թաղենք, որպեսզի այդպես ասենք Թուրքերը չգան խլեն, հետո նոր էկոները նորից պիտի բացահայտեն։ Պարոն Գինոսյան, Կարեն Վարդանյանի ուղարկավորությանը դուք բարեցի։ Այո։ Հետո լրատվականը վաստիք, որ հատուկ հարթակներ են եղել գերեզմանատանը պարելու համար, բայց ձեր պարը սկո հետ ամենևին է սկո պար չէ։ Չկա, չի եղել հայկական մի բնակավայր, որտեղ գերեզմանում պարահրապարակ չլիներ, և կարող է հենց գերեզմանը պատից էլ ներս լինել, հենց գերեզմանի մեջ հատուկ տեղ հատկացված լիներ, որը պարահրապարակ էր, որտեղ չէր կարելի մարդ թաղել։ Կարող է գերեզմանին հարող տարածք լիներ, բայց պարտադիր պարահրապարակ կար և սկո պարեր կային, ծաղ գնացող պարեր կային, որոնք համբիցյալի հոգին խաղացնելու խորհուրդ են կրում, ոնց որ սա էներգիա է առաջացնում, ով որ ռոտոս տեղով գիտի, պլյուսը մինուսը փոխում ես, հակառակն է փոխում։ Այսպես համբուսյալի հոգին խաղացնելու պարեր կային, թարս պարեր, ձախ պարեր, սկո կամ ողբի պարեր կային և բոլոր համբուսյալների համար պարում են։ Եվ համարվում է, որ մանավանդ եթե մահացողը երիտասարդ է, իր մամինը խաղում է, բայց հոգին չէ, ինքը իր առաքելությունը երկրի վրա չի ավարտել և իր հոգին անհանգիստ է, և իր հոգին ասում են, չէ, որ երիտասարդ մահ է լինում, հաճախ երազներին է գալիս, ինչ-որ բան է ուշում, չէ։ Այդ դրա համար հանգուցյալի հոգին խաղացնելու խորհուրդ է կրում, և դրանք պարում են ձախ գնացող պարեր, որպեսզի հանգուցյալի հոգին նույնպես խաղացնի։ Այդպես էլ անխտիր բոլոր մահացողների համար, բացի մարդկանցից, ովքեր արժանավոր և փառապանց, հատկապես զինվորական ցակում ունեցող, զինվորական կենսագրություն ունեցող հերոսական մարդկանց, որոնց մատնանշում որպես փառաբանում չէին սկում։ Սա շատ կարևոր խորհուրդ է, որ հերոսներին չի կարելի սկալ, հերոսներին պիտի փառաբանել։ Մենք Կարեն Վարդանյանի թաղման ժամանակ հաղթական յարխուշտայինք, բարի ի փառաբանում Կարեն Վարդանյանին, ոչ թե սկո պարենք բարի։ Սա շատ կարևոր մի բան է, երբ որ հասկանալի է, որ հանգուցյալի կինը սկում է, ասենք դուստրը սկում է կամ մայրը սկում է, բայց երբ որ հասարակությունն է սկում, սա հերոսներին մերցնելու միտում է, այսինքն եթե երեխան երիտասարդը տեսնում է, որ այն մեռա, մերը լացում, այն լացում, բոլորը լացում են, ողբա, ինքը շատ երկար կմտածի հերոսականությունը լավ բան է, թե հերոս լինելը լավ բան է, թե վատ։ Այստեղ է, որ հայ մարդը գտել է լուծումը, որ այդ մարդը պիտի փառաբանվի, և հերոսի որպես փառաբանություն պարել են միայն հաղթապար։ Ես հոգեհանգստի ժամանակ մոտեցա Կարեն Վարդանյանի երկուրը, այդպես շատ վաղ խորաց, ասի մի րոպե, եթե կարելի եկեղեցու դուրս կա։ Դուրս եկանք, ասի այսպիսի ավանդույթ կա, և դա խորենացու մոտ դեռ արձանագրված բան կա, որ այդպիսի բան ունի։ Ասի պիտի խնդրեմ թույլ տաք, որ այդ ծեսը վերականգնենք։ Մեր խմբի հարուստը պատերազմին զոհվեց, մենք իրաթաղման ժամանակ ենք պարել։ Ու այդ Կարեն Վարդանյանի եղբայրը գունա փոխվեց, այդպես մի պահ շունչ քաշեց և ասեց, կարող եմ մտածել, որ ես շատ վատ եղբայր եմ, բայց երբ որ Տիկան ասեցին, որ Կարեն արդեն մահացավ, հիվանդանություն սպասելուց են ուղել, ասել եմ, որ Կարեն վերջ մահացավ, ասում առաջի բանը, որ մտածել եմ, որ Երանի իր սիրած Յախուշտայով հնարավոր լիներ թաղել։ Ասի դե հիմա գնանք մամային ասենք, ասեց մի ասա, թող մամային անակը կա լինի, ու հետո մայրը այդ թաղման ծեսը թողել, եկեք փաթաթվել էր ինձ, ասում շնորհակալ եմ, որ Կարենին իր սիրած պարով թաղեցի, իր վերջին ճանապարհը իր սիրած պարով։ Այսինքն այստեղ հատուկ ծիսակարգ կա, և նույնիսկ մեկ այլ թաղման ծեսի բան ասեմ, թաղման չէ, սկո կամ գերեզմանի պարգ կա, ահազար ներերկություն մանրամասնությունների համար Կովկաս պանդոկում եղել եք, եթե մի օր կլինեք,
ես Ալավերդյանի սկիզբը Կովկաս պանդոկ կա, երկու մուտք ունի, ձախ կողմի մուտքից մտեք, 1980 դիմացը Զուգարանի դուռն է, Զուգարանի դռան վերևը նկար կա, մի մարդ պարում է գերեզմանաքարի վրա, որ մենք ասում ենք գերեզմանաքարի վրա մի կանեք, եթե տղան ամուսնանում էր և հայրը արդեն մահացած է, իսկ հայկական ծեսով առանց հայրական օրհնանքի չէր կարելի պսակի տակ մտնել, նախորդ մթնշաղին, ասենք մոտարպես լույսը բացվելուց, ասենք վաղի մարսանքնա, լույսը բացվելուց տղան քավորը, տղայի ազատ ընկերները և միայն երաժիշտները, բայց ոչ դողձուրնով, այլ մեղ տապ, դուդուկ, մեղ երաժիշտունով, և դա ինչ-որ Արաբախարն անում ունի, մրախլի պաշ, տխուր պաշ. Տղան ելնում էր քարի վրա, ողոր ամուսնացող է, ում հոր գերեզմանը, մնացածը պարում էին կողքերը, և այդ տղան իր պարով հորը ավետում էր իր վճիրը հայրական ոճախը շարունակելու, և հայցում օրհնանք հոր կողմից, որպես ինքը պսակի տակ կնա, որտեղ առանց հայրական օրհնանքի իրավունք չկա պսակվում։ Այսինքն այսպիսի առաջացածից տարօրինակ, բայց շատ բացատրելի բաներ կան, ես հիմա չէ, որ ասում եմ, որ հիմա ասենք դեպքեր են լինում, չէ, եղբայրը մահացել է պատերազմին, ուր ամուսնանալուց հարսանեկան զգեստներով գնում է Եղևանուր։ Ես դպրոցական եմ Ախուցայում, եթե մոտիկ հանգուցյալ կար, հարսանիքը մինչև եկեղեցի գնալու գնում էր գերեզմանուր, գնում էր ենթադրենք աղջկա հայրը մահացած է կամ տղայի հայրը, գնում էին գերեզմանները ծաղկի էին գնում, հետո գնում էին, այդ ավանդույթը մինչև հիմա կա։ Այսինքն նմանատիպ շատ հետաքրքիր բաներ կան, ամեն մեկը անդրոն տարածաշրջան, տարածաշրջանի վրա կարող է շատ առանձնատկություն։ Երկուշների ստիգաբանի չիներ բարի թե։ Բարի։ Այս Սրկուի Լիսիցյանի յարժ հին զենդերեն պահլավերեն նշանակում է ընկեր։ Նա մենք ասենք յարժ սիրած որպես, բայց դա էլ սիրեցյալ ընկերա նշանակում, ընկերոջ իմաստը։ Եվ խուշտա խշտիկ շտիկ, այդ յար խշտա, այդ Լիսիցյանի ստուգաբանության փոքր հիզակներ, մեծ հիզակներ հիզակ են կոչվել, ինչ խշտակ, խշտիկ, այսինքն այդ խշտյակի, այսինքն հիզակի ընկեր, Շամբայի, տեղանքը բնիկ մոտերից ադուրս է կե հայկականներ աշխարհի տեղանքի։ Դե պանովները սասունցիներ են, բայց Գյումրի Մոլամուսա գյուղում, Գյումրիից ոչ էլ գտնվող, որը ներկայիս ոսկե հասկնա, ին մարդու էլ բռնեցինք, որոնք սա տարբերակներ ունի, մի ձեռով պարով Երկուշտա, երկու ձեռով պարով, որոնք մի ձեռքի դեպքում հարձակող նահանջող կա, ու ձեռքերով մենամարկային տեսարան, ինչը որ մի ձեռով Երկուշտա տղամարդիկ ֆիլմի մեջ կա նկարահանված։ Այդ մարդը ասում էր ոչ թե Երկուշտա, ասում էր Եղրուշտի, ասում էր Տիգրանակերտցեն, Եղը, Եղրուշտի, ստուգաբանությունը չգիտեր, ասում էր իմ պապը տենց ասում, ու ասում էր թիթի սասունցները, ինձ կներ են մարդու խոսքեր եմ ասում էր, թիթի սասունցները առաջինը հելան պարեցին, ասին մերն է, բայց դի բոլորին բնորոշ, բայց դի պապի սխավն է, տենց էր ասում, ես աշնակում պարը գրանում էի Երկուշտա, հելահետները պարել ու պպզա հելը, ասեց հոպ, չի կարելի ասում, բայց ինչի չի կարելի ասում, Երկուշտա պպզել ծունգ զանել չի կարելի, ասեմ, բայց ուջանում է տենց հեին պարում, ասում, ուջանցին վև է, ուջուն է, դեք պապի սխան է, ամեն մեկ է ինքը, որ իրա պապից է տեսել, իրեն թվան պապից են կով մաշկան չկա, ու հետի հենց իրա պապի պարում, այսինքն տարբերակներ շատ կան, ընդվոր տարբեր ամուններով, Հաջի ամնդու կա, տենց Սլիվանի Երկուշտա կա, Սլիվանին է տարածքել, բայց և Եղրուշտի տարբերակը կա, ամենայն դեպս չի գնեմ, կարող է դու ավելի լավ բացատրես, ես լեզվաբանությունից։ Չէ, կարող է, բայց նա բարի իմաստից դուրս գա բարի իմաստը։ Սա մեկ, երկրորդ, որտեղ կա երկու տեսակ ստուգաբանությունը, նա բարբարային բոլոր տարբերակների ստուգաբանությունը դինայել, ասենց երկրորդ փոքր արդեն արմատական։ Բայց ի վերջո իմաստային այս բարի էությունից և ինչ ֆունկցիա է կատարում, դրանից պետք է դուրս գա բարի անունը։ Եվ ասում եմ,
յուղական ստուգաբանությունները ոչ մի կապ չունեն։ Հա, հա, հիմնական շատ։ Այլևի ասեք, ասենք, հա, մի րոպե, ասենք շատ եղել է, որ ասենք գնում ես, բարը գրառում ես, հետո երկրորդ անգամ հետ ես գնում, ասում ես քշփորեց ես բարանես, ինչտեղ այսպեսի բա։ Մենք ոչ իմացել ենք նշանակությունների բարերը մեր համար, այսինքն շատ եղելում, ասենք մի հումորային բան, սասունցիները մայրոք են, բարում ես խնոցի հարում, բարը որը ձախան են, իրենք ասում են դե ձախ բարը կամ թարս բարը, դրա մասին ուզում էին նյութ գրել, ոնց փորձեցի քրքրել, թե ինչի է ձախ գնում, ոչ մեկ ոչ մի խելքի մոտ ստուգաբանություն չասել, բայց ձախ նշանակում է կամ ինչ-որ չարի հետ կապ ունեցող կամ սկո հետ կապ ունեցող։ Վերջը մի այնպես լինում է մարդիկ, որ ասում են, դե չգիտեմ, դե կամ խուսափում եք խոսելուց, բայց հատուկ ամեն գյուղում լինում է, չէ՞, այնպես խելոք մոտ տեմքով, բայց մեջը լիքը դատարկ, այնպես մարդիկ, որ ինքը ամեն ինչի պատասխանը գիտի ու ասենք ոնց կարող է ինքը դա չիմանա, այնպես մեկին բռնի, ասենք հա, ձախ է գերտա, ասենք, բայց ի՞նչ է գնում ձախ, հարսանիքում պարում եք, ինքը պտի օրենքով ձախ չէ կա, աջ, հա, մտացեց հիմա չի ուզում ասի, չի գիտեմ, ասեց, դե որտեղ գաղտել ենք, հիմա նայում ասենք, բայց երկրում աջ էի գնում, դե չէ, ասենք, բայց երկրում ոնց որ չէի գաղտել, մեկ էլ հասկացավ ասածը չինում է, է գիտեի պտի գաղտել, արդյոք դա կարա լինի սոլո, եթե սա շուրջ պարա։ Եվ ընդհանրապես սոլոյի մասին դուք ինձ հետ ինչ խոսեցի։ Հա, քանի որ արդի կայթե կամ ընդհանրապես սոլո։ Ուրեմն անհատական պարերը եղել են, բայց չէ, կարա ասեք շրջանի մեջ ինչ-որ պար բաշին, ինչ-որ բանանի էլ։ Չէ, չեմ կարծում, բարձր տրամադրություն ցապկելու նաև հոգևոր ցապկի մասին է, ժայթքելու մասին է խոսքը, բայց պարագլուխն է, եթե նույնիսկ առանձնանում է, ինքը այդ չափի մեջ պետք է առանձնանում է, ինքը որ իմպրովիզես անում չպետք է այնպես անես, որ բոլորին հարկացես, դու այդ տրամաբանության մեջ։ Մենք սոլո ունեցել ենք։ Իրակ, հա, սոլո ունեցել ենք և սոլոյի մեջ կարևոր բանը ինչն է, հիմա որ վերադառնանք հարսի պարին, հարսը ինչ է պարում, ինչ է ուզում ասի, չէ, ինչո մենք երկում ենք, ինչո մի բար ենք ասում, ինչո միտք ենք ասում, չէ, չի կարող մենք ասելիք չունենանք, ելնենք ինչ-որ ասենք լա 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 երբ որ մեր պարը ասելիք չունի և մենք ինչի հասանք, ինքնա ցուցադրման, ինչքան գեղեցիկ կարող են պարել, ինչքան հեզաչվում ես շարժումը կոչվում են մարալի, ինձ թե ապարանչի են մարալի թե, բայց ես կոչվում են մարալի, ես չինտեմ ինչ, այսինքն ինչ-որ կեղծ շինծուր բաներ, որոնք ընդհանրապես մեկնաբանություն չունեն, և աղջկան նազանքի, չգիտեմ ինչի ցուցադրումը։ Ներեք, դուք տեսել եք, որ դերասանը հելնի դեմ ու ասի ես կարող եմ այսպես շատ հաստ ձայնով խոսել և կարող եմ այսպես կդրուկ շարժել, ինքը իրա դեր նախաղ, չէ, ինչ-որ կերպար է, հետո դուք կարող եք գնահատել այդ մարդու դերասանական վարպետությունը հաստ ձայնով խոսելու, դուք շարժելու, թե ինչի, եթե Վարան Փախազյանը օթելու է խաղում, չի ասում տեսեք ինչպես կարող եմ խեղդել այս դեզդեմոնային, խեղդում ա, չի ձեզ ծուստանց, ինքին համար խեղդում ա, ձեր համար չխեղդում, ինքին ա, պրծնելու գործում,
Այսինքն այստեղ շատ կարևոր բան կա, որ պարողը ինքնացուցադրմամբ չզբաղվի։ Ես մի հանրագիտական այսպիսի միտք կարդացի, գրացել, որ պարը դա նույն մարմնամարզությունն է, որը երբեմն ուղեկցում է երաժշտության։ Սա ուղղակի հայոյան է, բարի նկատմամբ։ Եվ դրա համար իմ ուսանողներին ձևակերպում հարց ձևակերպեցի։ Ինչն է, որ խոսքը, հիմա ես աշխատում եմ գրական հայրենիքով, բայց միևնույն է, դա պոեզիա չի։ Ինչն է, որ խոսքը վերածում է պոեզիայի, և ինչն է, որ շարժումը վերածում է պարը։ Միտքը։ Ես կարող եմ այսպես անել, ասեն, ես մարդն է գժվակ, որ դուք նայում եք և տեսնում եք պաշտ, բայց է տեղել երկու տարբերակում կա, եթե նայում եք ինձ, որ ասում եք ինչ սիրում է պարում, և մյուս եզրը, ինչ սիրում պար է, եթե դուք ասում եք ինչ սիրում պար է, ես ունում լավ է պարում, բայց եթե ասում եք ինչ սիրում է պարում, ես թեկուս 10% ինքնացուցադրում եմ։ Եթե տեսնում եք պարի գեղեցկությունը, նշանակում ես է պեղ չկամ, ես ամբողջովին էտ պարն եմ և ես այն օթելոն եմ, որ դուք չեք է տեսնում Դավարյան Պապազյանն էր, թե ֆրունզն էր մտել դերի մեջ, ուզում էր խեղդեր։ Այսինքն, եթե ես ճիշտ եմ կերպավորում էտ պարը, ես ամբողջովին էտ պարը կլինեմ, ունում կերպարը աննկատ կլինեմ, ինձ չպիտի տեսնեք, կարող է տուն գնալուց հետո մտածեք, բայց այդ մարդը ոնց էր կերպարը ամփոփել, նուրբ ինտելիգենտ մարդ է, ոնց էլ բռնել այդ կնգան խեղտում, ասենք օգելով իմանալ։ Հիմա, այսինքն դուք շատ կարևոր է, որ ես կարողանամ այդ կերպարը փոխանցեմ, իշխանած պար կլինի, ծխնորսի պար կլինի, չգիտեմ, խնամիների պար կլինի, ինչ որ լինի, եթե ինձ անգամ նկատում եք, թեկուզ մի քիչ, նշանակում այս հետ մի քիչով չեմ մտել պարի մեջ։ Հիմա այդ սոլոները շատ կարևոր է, որ մենք հասկանանք, կա կռնկավ են, կա ձիավ են, պարերի տեսակն են, կա աղջիկների պարտա խնկի ծավ, որտեղ աղջիկը ոչ թե ինք իրեն է ծուցադրում, այսպիսի շարժուններ կա և մարալիկ չի անում, ընդամենը ինքը ծուց է տալիս գովքը ծաղարդների, խնկի ծարի գով կանում, ու մեկ է կեսից մեղեդին արագանումը, ինքը սկսում է այսպես պտտվել, որը ծուց է տալիս սրպազան փոթորկի ժամանակ ծարի պահված, երկու ուժեղ կանի է ծարի պարտում։ Այսինքն սա ոչ թե աղջիկը ասում է, գիտեք ինձ խի արա, ես տրամփի ամուսնացած եմ, որովհետև ես այսպես ես բան չկա, ուրեմն ձեզ ասեմ, որ պիտի հենի աղջիկը ասի, ես շատ ճկուն եմ, այսպես գեղեցիկ կրծքեր ունեմ, ոչ սիրուն փոքր կարան շարժում, այսպեսի բան չկա, որ տրամաբանության մեջ է դա։ Այսինքն կան մենապարեր, բայց դրանք պարտադիր ծիսական նշանակություն են ունեցը և սեփական ասելիքը, թե ինչի համար են և պարվելիք տեղը։ Չեք կարող ես կան մարդ մեջ, ես կան մարդ հավակել է, որ ինչ-որ բանրես է, ես հենը մի պար պարը, որ ինձ ուզնան, որ ասեմ տեսեք ինչ լավ եմ տիրապետում պարը։ Այսինքն դա բոլորին այլ եզր է, պիտի մարդը սոլո պարելուց, ինքը կերպավորում ունի և դա իր տեղին, իր ասելիքը պարտադիր է։ Արերը իշխանով են գալիս և հանրոսական շորջանեց և ինձ հետաքրքիրա մտնելով կրիստոնդերության շորջանը, ինչ պրոպոխություններ են կրել, եթե հարկի է։ Մենք չենք կարող հստակ տոպոսային բան ասել, բայց նույնիսկ հեթանոսական չի, դա նախը հեթանոսական, բնապաշտության դարաշրջանը, շատ ավելի վաղնջական։ Ասում են, որ պարը սկզնավորվել է ազգի սկզնավորման հետ մեկտեղ, այդ հավատալիքների։ Եվ նույնիսկ մասնագետներ կան, որ են, որ կայծակը խփել է, մարդը վախեցել է, ջղայնացել է, գոռացել է, զարմացել է, այսպես է, այսինքն մեր ժեստիկուլյար ապարատը նաև շաղկապել է դրա հետ։ Եվ մեր այդ առաջի հիացմունքը, մեր շրջապատող աշխարհը, կենդանիները, որ մեր շրջապատել են, այս պատերազմից հետո շատ հաճախ եմ այդ օրինակը բերում, տեսեք նույն տարածաշրջանում, ճիշտ է, շատ ավելի ուշ են եկել թուրքերը, բայց մի 7-8 դարակ ունի այստեղ, չէ՞։ Հիմա մենք նույն տարածաշրջանում ապրելու, մենք չենք կարող, չէ՞, ձուխներին նվիրված պարն ունենք, բայց մեր ամենատարածված պարը խոհերի պաշտամունքի պարն է։ Ինչի խոհ,
ինչի թուրքի մոտ գոշ կա։ Ոնց որ թե երկու տարածաշրջան, երկուսը նույն տարածաշրջանում են, մենք չենք ընտրել գոշ գայլին, իրենք էլ չեն ընտրել խոյը։ Խոյը 1980 մեզով գցում է իր արեալը, խոյը ունի իր հոտը, գլխավոր խոյը իր մեզով գցում է իր արեալը, գցում է իր սահմանը, պայմանականորեն ոչ ենք հայտնում։ Ինքը այդ հոտը իր ազգն է, էլ իր պայմանականորեն, իր ազգը իր հայրենիքը։ Ես որ մեծանում էի արդեն, պապս ասում էր, աղջիկ առնելու գրելիս, տոր ազգուտակը չի միանաս, հանկարծ, այսինքն մենք ցեղը կոչում ենք ազգ, ազգուտակը, այսինքն դա իր ազգն է, այդ հոտը իր ազգն է, իսկ ազգուտակն է, ինքն այդ ղեկավարն է։ Եվ տեսեք, քանի նման եզրեր կա մեր պատմության, մեր դիցաբանության մեջ, երբ որ ինչ-որ մեկը ներխուժում է, որով այդ մեզը պատարական մենակ իմ համար չի, մենակ նրա համար չի, ներս է կողը, այդ հոտով գիտի, որ մտել է ուրիշի տարածք։ Եվ այդ ժամանակ գլխավոր խոյը ելնում է մենամարտի, ասպետավայել մենամարտի, չի ելնում ողմակակրվի, չի ելնում տասոքով հասնելու մեկի վրա, այլ ելնում է մենակով իր ինչքը պահելու, իր տողմը պահելու, իր տարածքը պահելու ու ելնում է մեր դեմ արդեն խփելու։ Հայ ու բելի ճակատամարդը նայեք, Սասունցի Դավիթը նայեք, այսինքն հայի հոգեբանությունն է, ինքը իր զավակների վրից բերը վերցրել է, ինքը որպես գլխավորը, ինքը ելել է մենամարտի։ Եվ ես բանակում սովետական ժամանակ ծառայել եմ, եթե երեք թուրք ինձ հետ հարցում էին, դա ավարտում էր բարեգրացական, որտեղ վախում, եթե ես մենակ, բայց 5, 6, 10 դու արդեն ոտատակ դնացիր, ողմակալ։ Իրենք նույնիսկ կարող է քեզնից թափով թուրքեր, երեքով քեզ չեն ծեծի, որովհետև իրենք մտածում են, որ բա սենց կարող է պարապածա, կարող են ինչ-որ հատուկ հնարանքի դիտի, նույնիսկ երեքով մի հոգու չեն ծեծի։ Այ երբ որ իրենք կդառնան 5-6 հոգի, առավելևս 10 հոգի, դա արդեն իրենց սիրելի բանն է, տերն է, 10 հոգով մեկին գցեն ոտատակ ու սկսեն ծեծել։ Որոշ հայերի մոտ այդ հայֆաբազականը ողմակակրվի մտածելակերպ մտել է, բայց դա հայերեն մտածելակերպ չի։ Այսինքն սա է մեր կենդանական աշխարհը, ինչ դրանք հայերի հետ կապ չունի։ Հայերի հետ կապ չունեն, դա ողմակակրվի հայ տեսակը չի։ Երբ որ ասում են, այ երբ որ մենք թուրքից սովորենք այսպես, մենք հետ օրը կոչնչանանք։ Այ երբ որ մենք թուրքին վայել փորձենք ապրել, այդ օրը չենք։ Մենք կանք, որտեղ այդ ասպետականությունը մեր մեջ կա և չեն կարողանալու մեզ ներսնել, քանի դեռ մենք մեր տեսակին չենք դավաճանի։ Այսինքն մեր վրա ազդել է և կենդանական աշխարհը, բնակլիմայական պայմանները, ոնց կարող է ձկնորսների պարը լինել Սասունցի Դավիթներում, այսքան արվա կարոսում, և բնականաբար այդտեղ չեք կարող ձկնորսի պարը լինել, ձկնորսի պարը գրառված բանի ձկնորսի պարը գրառել ենք մի մարդուց, որը Ֆրեզմերում արշիր գործու գյուղից է, խորգում գյուղի պար, որտեղ ամբողջ այդ պրոցեսն է, ուրկանը քաշելու, հա, ուրկանը քաշելու ծես է, և ինքը ոչ միայն ծես է, այլ վերջում ձեռքերը դեպի երկինք պարզելով կառաբանում է Աստծո, ու ընդհանրում չգիտեմ ինչ երրորդ կտորի մեջ երկի բարերն էլ է պահված, բայց առաջինը գնում գալիս է, սկսում է մենակով ուրկանը քաշել, ու միակ սենց քաշում է հետ գնալու, այսինքն մենակի գործ։ Իսկ երրորդ անգամը խմբակային է, քաշում են փոխանցում, քաշում են փոխանցում, երևի թե դրա խորհուրդը, երբ որ բոլորս մեկ են, այդ ժամանակ գալիս է հաջողություն, այն որ մենակ-մենակ քաշում են, դատարկաձևը վերադառնում են ու վերջում ասում է երթանք ձողնքով լելելելելել, քաշենք մեկ, քաշենք երկուս, քաշենք վայ-վայ, ուրկանի մեջը լեցուն ձուկը կա հեյ, այսինքն այդ մի անգամ լավ որսը բռնեցին ու վերջում պտտվում, ոնորմ այսպես կլոր իրենց առանցքի շուրջ պտտվում են և վերջում ողում են հեյ, փառաբանում ասում։ Այսինքն այս ամեն ինչը մեր վրա ազդել է, կենդանական աշխարհը։ Նույնիսկ մեր բարբարի վրա, որտեղ երեքներով 100 տեղ եղել, ստարը ավելի շատ է օգտագործում այդ սվսվոցից, այսինքն մեր շուրջ ինձ ձայներ եղել է, կենդանական աշխարհը, մեր բուսական աշխարհը, ինչ-որ մեր աղեստամոքսային տրակտն է ձևավորվել, այդ բոլոր հավատալիքները,
Mintea parte jari vrea încior matură, cam caranza va fi terere, da, încior azi de ce ne-am nețel, în tara pe Irenț Avatar, Knevi, Cigitan, Irenț, Pizza Bana Gran Banevi, Irenț, Pizza Bana Cune, ne-ai văzut de Power Vestibula. Sincă ne bilan bolul, Irenț, șat, șat, ca față nere, Ief, pentru că ne-am văzut se raspanu Cune, mena martun ce span. Այն մարդը, որ ձկնորսի պարը պարել է, հիմա բերել են, գցել են այդ արտաշատի չորը, այդ բանեցուն, ասում են գնա այնտեղ յորագնա, այդ մարդը չգիտեր որքանը ոնց քաշի, ուր քաշի։ Այսինքն ենթագիտակցորեն պապը փոխանցեց, հետ տղեն լսեց, այն մյուսին է փոխանցեցիր, արդեն իմաստա զրկվել է, որովհետև դու այդ մոգական ուժն էլ չես տեսնում, այն ինչ որ դու գնում ես ծովում, ծովի ալիքը։ Հիմա տարական բան ասեմ, ձկնորսների հետ խոսացին են։ Սեկտորսի ուրկանը քաշելու ձախ ոտքը փոխում է, աչը չէ։ Ձախ փոխում եմ, աչը չեմ փոխում։ Եվ ձկնորսին հարցնում եմ, բարի մեջ դա կա, գնացել եմ ձկնորսի հետ խոսացել եմ, ասում եմ ինչի։ Որտեւ եթե աչ ոտքն է փոխեցի, նշանակում է ուղղաձի դիրքից մի քիչ առաջ գնալ, ու դա նշանակում է ծովի ալիքը, ուրկանի հետ քեզը մենք ագա մարդ ենք, չէ, հետ կանը չաչարվել կան ձուկը բռնել են, ձուկը բաղ չենք որ է, բաղ չտող ենք ուր կան էլ մեզը տանել է ջուրը։ Այսինքն մինչև վերջին ճշգրիտումը ստորակետը այդ պարի մեջ ճշգրի տերևում է նաև մասնագիտական հմտությունները, թե ինչ են ավել մարդիկ, ինչի համար է դա արել։ Ինչպես որ այդ դրա մեջ պարարվեստում կարելի է սկսած այդ եզերական առանցքից, մինչև այդ խնոցի վարելու հմտություն, թե ինչ են արել, մինչև մարդու ֆիզիոլոգիայի ուսումնասիրություն, մինչև երկրի ձգողականություն եւ այլն։ Այնտեղ նա հաստատ ես շապախոս եմ, ես հաստատացել երկու պատասխան։ Ես եկ փոխել, բայց ինձ առաջինը։ Հավանաբար գիտեմ Գուրջեևի եւ իր պարարվեստը, ուզեի ձեր կարծիքը դրա մասին, հետո երկու հարց։ Հանկեց ասաց Գուրջեևի շուրջ մի հատ մեծ նշուշ է ստեղծված։ Եվ ամեն ինչ չի, որ մարդկանց տրվում է, որ ուսումնասիրեն։ Եվ ինչ-որ կարուց կա Փարիզում, ինձ չեն կարող ինչ-որ ինձ, որովհետև ես իրենց մարդ չեմ։ Ինչ-որ մարդիկ կան անսամբլ կա, որ ինքեր են, հա։ Իրականում ինչ-որ նշուշոտ բան կա, ավելի այն, որ մարդկա, որ ամեն ինչ բացահայտ չի ասում, որտեղ սա որ ասեց էլ չի կարա խաղ։ Որ սա սենց բաց պատմեց էլ չեն կարա խաղ, չէ, որտեղ ամեն ինչ արդեն պատմեց։ Ինչ-որ մի միստիկա կա, որը ավելի միստիկան այդ թաքնագիտություն չէ, թաքցնելու մեջ է, չէ, թաքնագիտության մեջ, այստիս, կարող է սկալում է, որտեղ եթե դա իրոք է տանց, որ մարդը գոնե ինչ-որ մի հատվածում, ինչ-որ մի բան պետի հեղափոխ։ Տեսեք, ես չեմ ուզում անհամեստ բաներ ասեմ, ես մենակով ստեղծել եմ մի խումբ 20 տարի առաջ, 16 տարի է ամենամսկա վերջին ուրկանը պարի բաստասենք, հան, հազարավոր երեխեք արդեն պարում են։ Այն, որ ծաղրում էին, մեր խմբում մի հատ Սողոյան Գրիգոր կա, որի պապը, որ հելավ Մարտունիում բարձուց տալու, թորը նստած վրեն է դրժում, որ պապը հելիլա պարել, հիմա մեր խմբի լավագույն պարում։ Այսինքն, այն, որ արդեն մեռնող էր, արդեն ձեռից գնում էր, ես ուղղակի ֆիզիկայի իմացությամբ, մաթեմատիկայի իմացությամբ, շարժումները վերլուծելու ճանաչումը կարողացա այդ պարերին նոր էներգիա ներարկել, որովհետև հազար ներողություն, որ ավելի համատությունը հասկանալի լինի, եթե տատիկը 90 տարեկան է, մի ատամ էստեղ վերևում է, ես կողմը, հատե էստեղ ներքևը, այդ տատիկը երկում է, բնականաբար այդ երկը լսելի չի, ինչ կան ինքը լավ սլուխն է, բարերը կեսը չկա, շվոցը և այլ։ Եթե դու հմուտ ես այնքան, որ այդ երկը կարող ես վերադարձնել այն բնօրինակին, որ այդ տատիկը 25-30 տարեկան երկում էր, ուրեմն ինքը էլի լսելի կլինի, որտեղ ինքը մոգական հզոր ուժ ունի։ Երբ որ ես 95 տարեկան տատիկի տամուրետքի վրա նստած պարեց, էջ միացին պարը հանեցի բեմ, ինքը մի հատ պայթուցիկ դեր խաղաց, որտեղ բոլորը դրա մեջ տեսան հզոր էներգիան, բայց բնականաբար տաբուրետի վրա նստած տատիկը, դա ապադի, դա ապադան, պատա, ու հետո լիքը ժամերով խոսացրել են, որ ինքը նույն տեղում տաբուրետի վրա նստած պարումա, դա ինչ արի, կինում էր, թե ես էլ նույն տեղ ամեն, թե այսպես է։
Դաշնելու պարը Մուսալերցի քահանայից գրառել են, Տերաշեն քահանա Կարաճաշյանից։ Թմբուկ նվագողը բանում Լիբանանի Բեյրութի մոտ գտնվող Անչար գյուղից։ Այդ մարդուց գրառել են եւ այդ մարդը պարեց, հետո մոտեցա իրեն, ասի թմբուկ ընդեղ սխալել խփում։ Սուսում ծրվեց։ Ասում են, դեռ դու շարժում ես պես անում ես, բայց ինձ մի հատ է, ընդեղ պետք է լինի դու։ Ընդեղ թմբուկ երկու փայտ ունի, մեկը հզոր փետա, մեկը դագանակա, մեկը չիկոտա։ Ու իրենք նվագում են սենց, մի հատ խփում են, չորս տակտից մեկն է մեծով խփում, կոնկրետ այդ պարում։ Դունդ, տա, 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 ունդ, տա, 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 այդպես են նվագում։ Բայց որտեղ որ դաշուն երկու հատ է խփում, ես այդպես լսում եմ, հիմա չգիտեմ ով է այս թելադրում, ասի պիտի այնտեղ խփի դում, դում, տա, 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 դու ինչ գիտես, ես պարզում եմ, չէ առաջ անգամ եմ ասում, բայց ինչ գիտես, ասում ես քո շարժուն եմ նայում։ Այսինքն այդ փոքրիկ հնդությունները ճիշտ վերականգնելու եւ հետո ինքը պարելուց թմբկահարին ստիպելու այդպես խփելու, ինքը մի անգամ ինչ որ վիզուալ տեսնում է մարդը, աչքը տեսնում է, ականջն է լսում այդ շեշտը։ Հետո այսպեսի շարժում կա, դումպա, դումպա, երկու դաշունով խփում ես, եւ այդտեղ էլ պիտի ռամպա, դամպա պիտի խփի, դու մի անգամս շահել ես, որտեղ հանդիսատես չի կարող կտրվել այդ շեշտերից, որը դու դնում ես ոչ միայն ֆիզիկապես քո շարժման, այլ նաեւ երաշցան ռիթմով։ Բայց եթե նույն տեղը, որ դումպա, դումպա խփում ես, դու ուտես դում, տա, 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 պես մի օդի մեջ ձեռը կորա, դու խփեցի դու, տա, տա, այսպես անհասկանալի տեղ է։ Արդեն որ դու ինչ-որ հնդկություն ունես, շարժումը, ռիթմը, ձայնը, մեղեդի, ելևեջը զուգակցելու, ես այդ մարդուն ասեմ, սենց ասեմ, դու գիտես ես պարասում, չէ, առաջ չեմ խփում։ Այսինքն այստեղ մի կարևոր բան կա այդ ամեն ինչը զուգակցելու հետ վերելու։ Եթե մի հոգով կարելի է հազարավոր երիտասարդության համոզել, որ ինքը գա իր պարը պարեն, որ ասնա արլավ է քրիքոտ պարերը, այդ չգիտեմ ինչ է ծաղրը, հիմա վերացնում է պաշտամունքի, ես կարծում եմ, որ Գյուրջիևը, եթե իրոք ճիշտ մի բան կա, կամ պիտի իրենց վաղուց աշխարհը կիրած լինեին, կամ պիտի ինչ-որ մի զանգված տենց գոնե լիներ, որը այդ ամեն ինչը ինքնին կարծում եմ ինչ-որ Բորինովի միստիկա կա։ Գիտեք, բարերի մի խումբ կա, որ աստղերի, աստղերի խմբերի հետակապված համաստեղությունների հետ։ Առաջինը արդյունքը պես է, իմ երկրորդը իշխանով կա հայկական պար իրականում, հայկականություն իշխանով։ Եթե հաշվի առնենք, որ առաջին տիեզերական այդ գիտելիքները Հայաստանում են սկսած այքի համաստեղությունով, այդ ամեն ինչ հաշվարկներ է, ամեն ինչ վարվել է, վստահաբար ինչ էլ որ մենք մորալության ենք տրվել, վստահաբար այդ ամեն ինչը եղել է եւ իմ ասած այս միածին բանը որ ամբողջ այդ եզերաբանական դիտելիք է, տարիքան ցիկլերի երկրագույն դարերի շուրջ փոխվելու է, ամեն ինչը շատ հավանական է, որ լիքը բան մենք կորցրել ենք, բայց դրա այդ ուղղակի տրամաբանությունը, որ ոչինչ հենց այնպես չկա, հենց պարակալ չկա, որ հենց այնպես ինչ-որ մի բան պակաս այլ է, ասում են դե բերեք սենց անել, նման բան չկա, ոնց որ դու նախադասությունը կարդում եք ամեն ինչ իրա տեղում է, եւ եթե մի բան ավելացնեք կամ մի բան անեք, ինչ-որ մի բան անհասկանալի կդառնա, նույն կերպ պարը, դրա համար մենք ոչ մի պարի մեջ ոչ պարակալ անում ենք, ոչ էլ խցկում ենք, դա անթույլատրելի բան է, որտեղ դա ստեղծում է հոգեբանություն։ Իսկ այն, որ ինքը աստղաբանական բան կա, որ ասենք շիրակացին 7-րդ դարում ասել են մի բան, որ հետո աշխարհը 17-րդ դարում վերագրում են Կոպեռնիկոսին, կարծում եմ մի քիչ թող վերագրեն, մենք կարևորը մենք մերը չկորցնենք այդ հիմարությունը, որ հավատանք, որ մենք պետք չգիտենք, երբ որ 1000 տարի առաջ մեզ ասել են։ Ես մի ֆիլմի սենարի եմ դրել, որ կոչվում է Արարատից Եվրոպա, իմ ընկերները գնացին մինչև Միլանի Ամբրոզյանի գրադարանում Լեոնարդոյի ծրագրերը բարձրացրեցին, աստորին 4-րդ դարում ստեղծված Մայր տաճարը, որը առաջին կենտրոնա Խաչաձև կենտրոնազրի կենտրոնագմբեր երկրերը տարբերակ է,
1000 տարի հետո դա Սուրբ Պետրոսի տաճարն է։ Այսինքն Եվրոպայում առաջնամուշը դա է եւ դա ունի 1000 տարի է վերահսկան։ Եվ հիմա մենք ասենք որ դեր գիտեք եւ 19-րդ դարի վերջին Մարս Ռիժգովսկին դուք մասնակցել եք։ Ռիժգովսկին ոչ հայերը, ասում որ ամբողջ եվրոպական եկեղեցաշինությունը հայկական ճարտարապետության վրա է դնված, բայց մենք այդպես ասում ենք որ չէ։ Մենք ով ենք։ Ասենք մի մսավաճար Ստամբուլում հայտարարում էր որ հայերը չունեն ինքնուրույն երաշխիքություն եւ եթե Եվրոպան կա, արևմտահայ մշակույթը ամբողջը հիմնված է գյուզանդական մշակույթի վրա, արևելնահայինն էլ պարսկական եւ ասորական։ Եվ Կոմիտասն էր որ եկա այդ ամենը բացահայտելու եւ բանաձևը որ հայն ունի ինքնուրույն երաշխիքություն եւ այն ոչ միայն մեղք ու տխուր չէ, այլ համառ ուժը եւ կենտրոնություն եւ ամենայն մաքուր հայերից է։ Չնայած այն ինչ որ մենք անյուն կարողացել ենք այս ժամանակ կերտել, աշխարհի հասանելի բան չի։ Պատահական չի, չէ՞, որ սա պարտք է գնացել Սոֆիայի քաղաքը վերականգնել։ Պետքան զարգացածին փող վերականգնել։ Չնայած կարծում եմ որ այդ ամեն ինչը դեռ բացահայտելու շատ-շատ բան բացահայտելու կա, բայց կարծում եմ որ ամեն մի բացահայտում այդ շտկայական հայացքով երկրաչափական պրոգրեսը նոր աճ է տալու։ Այսինքն այն սկզբում այն որ բանը երկրաչափական պրոգրեսը ինչա չէ, 1-2, 2-4, ոնց որ իր ընդամենը 2-ով մեծացա, չէ՞, եթե բաբամները նայեմ, հետո 4-2 արդեն 8-ա, 4-ա, հետո միանգամից 8-ա մեծացա։ Այսինքն այն սկիզբը քեզ կարող է անկատ թվալ տարբերություն, բայց հետո ինքը ավելի առանձնությամբ սկսում է գնալ, որ մտքով չի անցնում թե ինչ կարելի է բացահայտել, բայց այդ որ ինքը քրմերը ավելի գիտելիքներ ունեցել, որը ուղղակի մտածված ոչնչացրել է։ Եվ մի կարևոր բան ասեմ, որ ինձ համար մեծագույն հարցերից է, ոնց կարող է 1600 տարի իր քրականություն առնվազն 1600 տարի, եթե մոռանանք, որ Մաշտոցից առաջ կարող էր լինել քրականություն կամ հաստատ եղել է, արձանագրված է 405 թվից ունենք արյունքում, ոնց կարող է 1600 տարի իր ու քրականություն ունեցող ազգը Խրիմյան հայրիկը հրահանգել է Գարեգին Սրվանցյանին, ասել է գնա էպոսը գրավ։ Այդ 1600 տարի այդքան է, 1600 տարի ինչ էի գրում։ Առաջինը խորենացին է, ոչ թե Գարեգին է։ Չէ, բայց այդ գրածը, չէ, չկա այդ, ոչ մեկին հետաքրքիր չի։ Առաջինը գրածը Կոմիտասն է, 1907-ի։ Այսինքն 1600 տարի ինչ էի գրում։ Այստեղ կարծում եմ որ երկու հաղորդում մեջքում է գրառողների հետ էլի նույն չի պատվանդել։ Դա է լավ։ Չէ, կա երկու տարբերակ կա։ Շատ դեպքերում ասում են որ բանը Հայբուբենը Սուրբ գրոց համար է եւ ուրիշ սրբապի ստեղը մի մտցրել։ Այս մի եզրն է, երկրորդ եզրը։ Այս նրա մեջ ահավորդ մեծ գաղտնագրություն կա, որի պատճառով բերանից բերան ոտից ոտ է փոխանցվել եւ քուրմը նայմացել թե դա ինչ խորհուրդ ունի։ Այսինքն շարքային այն ամեն մի բարող չպետք է իմանա։ Իրեն հասնում է բարել, ասենք հիմա այս շենքը կառուցել է ճարտարապետը։ Աշխատանքը ստեղծել է, հա, նախագծել է ճարտարապետը, նախ ՊՌԱՌԱԲ-ը, ՊՌԱՌԱԲ-ը գիտեք, աշխատանքը կազմակերպում է, վաղուց արդեն մաշկուրայինը բարել։ ՊՌԱՌԱԲ-ը կազմակերպել է աշխատանքը, հիմա ամեն քար դնողը չպետք է իմանա ինչի է ճարտարապետը այս սյունը ստեղ դրել։ Իրեն ասում են քարը այստեղ դնում է։ Այսինքն այդ ծեսի մեջ ամեն պարող պիտի որ այդքան է կարևոր չէ որ ինքը իմանա այս քարը ինչի դնի, որտեղ գոյություններ ճարտարապետ, գոյություններ քուրմ, գոյություններ քրմապետ, որ այս ամբողջը ինքը տեսել է։ Ու ինքը վերջում են որ ասում են օրը ցերեկով մոմը ձերքի մարդ է փնտրում որ փոխանցել, այդ մարդուն պիտի փոխանցել, ոչ թե Էդգար այն պատշարով բանվորին ասել, գիտես այն մի շենքը սենց կկառուցես։ Ինքը պիտի գտնել այն մարդուն, որը պոտենցիալ ճարտարապետ էր, պոտենցիալ քրմապետ էր, որը գիտելիքը փոխանցեր։ Այս տեսանկյունից կարծում եմ շատ կարևոր գաղտնիքներ կան, որոնք
նաև վտանգավոր էր փոխանցել, որտեղ այդտեղ եւ մեր ուժեղ կողմերն է, եւ մեր տկարությունները, եւ դա բաց գնել հանրության առջեւ կամ տգետին տալ, ոնց որ հիմա տվել են տգետին ինչ որ մեկի, ու ինքը խաղաղության օրակարգ է խաղում, ինձ համար խաղաղության օրակարգը դա ազգին պատերազմ պայքարի հավասարազոր բան։ Ինքը եթե տգետի ձեռը դրել գիտելիքը, ինքը չգիտի դա ինչ անի, մի բան պետք է անի։ Մենք հազարավոր տարիների ընթացքում մինչև վետանոսություն, պաստորեն հելլենական մշակույթ, մինչև այդ ժամանակ լավագույն ձևով պահպանել ենք մեր մշակույթը, բայց սկսած մեթանոսական շրջանից մենք անընդհատ կորցրել ենք։ Առաջին մեծ խորհուրդը ունեցել ենք քրիստոնեական պետականություն դարձնելու ժամանակ, յոթական մշակույթ է։ Երկրորդը ցեղասպանությունից է, ցեղասպանության ժամանակ։ Հիմա խոսում եմ Երկուստայի մասին, օրինակի համար է մասին։ Մեզ մոտ հայտնի է 2, 3 կամ 4 տարբերակ, ճիշտ է, ոչ ավելի։ Ես ճիշտ ասած հիշում եմ, փոքր էի այն ժամանակ, իմ նախնիները զեյթունցիներ էին, Երկուստան պահպանում էին դրիվայ ձևով, դրիվայ ձևով, Սյունիքի ժայռապատկերների մեջ։ Ես տեսել եմ մի պարող խմբի, որը առյուծի որս անելուց առաջ մարտական պարն է պարում, և են գրեթե նույն Երկուստաները, ինչ որ ասենք զեյթունցիները իմ նախնիներն էին պարում։ Հսկայական տարածք է եղել այն միջավայրը, որտեղ հայ տեսակը ապրել է, հայ տեսակը ստեղծել է իր մշակույթը, դրա համար դրանք կարող են տարբեր տեսակ ասում ջանով ձախ էին գնում, մի ուրիշտեղ աջ էին գնում, չէ՞, այդ տարբերությունները բնական են։ Այնպես չի, որ ամենտեղ ներողություն ենք ընդունում։ Չընդհատելով, ասեմ, որ ինչքան բարբար ունենք, այդքան բարի բարի։ Բարի իհարկե, շատ տարբեր։ Արցախից ավելի բարբար դեռ հաշվի առեք այն բարբարները, որոնք մենք կորցրել ենք։ Միանշանակ։ Կորցրել ենք հազարավոր տարիներ առաջ, ոչ թե ցեղասպանությունից։ Միանշանակ համաձայն եմ դուրս է, և բոլոր տարածաշրջանները իրենց առանձնահատկություն ձևով, դուք եթե չեք տեսել Սյունիքի ժայռապատկերներում բարը, ուղղակի առաջարկում եմ, նայեք Երկուստայի ձևը, գրեթե նույնն է, նույն Երկուստան է, նաև Քոչարու տեսակ է կա բարի։ Փոխանցումը մտերիմ է, թե նկարները ուղարկել է, չի գիտեմ Սյունիքի նկարը չէ։ Սյունիքի Կարախանյանը գրքի մեջ, Զաֆյան Կարախանյանը գրքի մեջ այդ ժայռապատկերները հստակ կարելի է։ Նաև երկու ժայռապատկերները կարելի է, չգիտեմ ինչ է ուղարկել, ես չեմ կարող ասել, կոպատի եմ կարելի մասին։ Ես էլ մի անգամ համացանցում դրել եմ այդ նկարները, բայց դա շատ չունի։ Բայց նայեք, դժվար չի, էլի դադես ավելի շատ բան։ Եթե ձեր նախների հետ զեյթունցիների պարի կունե մեղելի կամ ինչ-որ շարժման մոտավոր նկարագրություն կարող ես ասել, ես այդ ժամանակ Գալստյան փոքր էի, հետո պարի հետ ճիշտ ասած ծեր չեմ ունեցել, ես չեմ կարող ասել, բայց կան զեյթունցիներ, այսօր հատկապես ներքին տեսում ապրող։ Նրանք շատ նանկատամպես։ Զեյթունցիները այսօր կալված են ամբողջ աշխարհում։ Առաջի երկրորդ սերունդները չկան, երրորդ, չորրորդ, հինգերորդ սերունդներն են։ Որոնք շատ քիչ բան չեմ ասում, ուղղակի կարող է նկարագրություն։ Ես մեկին եմ, ես ներողություն մեկին եմ, գիտեմ իրենք կհարցնեմ, ինքը երրորդ, չորրորդ, երրորդ սերունդ է, կհարցնեմ, եթե որևէ բան նրանք հիշում են,
Հերախոս համար եք խոսանտեքներ, ես բանտանեմ։ Լախտի խաղի հետ կապված, դրա զուգահեր այդ նույն մաստով պարկա։ Ես չեմ հանդիպել, Կոխի խարշ և բարեղանակ կա, որտեղ բարակալեր կա, ու դրա նպատակը ավելի շատ մկանները բացելու, Կոխին նախապատրաստելու միտումանից։ Արդահատված աշխարհ, իրանից գողանները մի ամտում մեջ են է, որ սկալես ընդվոր իմ հանքուստեն են։ Սև և սկիտակ։ Ազ մաղվան ու կյանքի է։ Այդ շրջանի սեմանցիկան, այդ հայերը փակ շրջանով պարել են և արգելված էր մեջքով շուրդը, բոլոր դեմքով դեպի ներս էին և շուրդը նշանակում էր կյանքի ծերես դեպքով, դեմքով դառնալ դեպքով, կյանքի շրջաններ և մեջը կյանքն էր, դրսում մահնու քաոս է և չէ կարելի, կարող է դարձումների 90 աստիճան, բայց շուրդը կյանքից շրջանից դուրս պատկվել, դա մահվան խորհրդիր է, ասինքն երես դեկեր կյանքից։ Քաղ հետ կապված պարտ։ Ես չեմ հանդիպել, բայց ուշադիր կլինի։ Բանի, խնկի ծավի եւ արգետքի մասին խոսքի, դա հրաշալի մի բան է, որ ընդհանրապես մարդիկ մարդը սիրում։ Ուտում ես մնդրի դրան խնկի ծավ, դեռ դրան խնկի ծավ։ Ես չեմ կարծում, որ բոլորը մեկ խնկի ծավ տեսած կան։ Ինչ խնկի ծավ, որ ես մեր դրանը կար եւ ձեր դրանը կար, ոչ մեկը ստեղակ չէ։ Մենք էլ դերիկ է ետ մասին երկու բանասին կետը Դա Արուսակ Սարակյանի գրառումն է, ես այդ կան երկային տարբերակով չեմ կարող ասել, բայց բարը մեծ մասը բարերի և դրան աստվածաբանական նշանակությունն է, աստվածաբանական նշանակությունն է, բայց կարող եմ մի հատ ճշտել մեր Մարգարիտ Սարգսյանին, ձեզ երկերից այդ կան խորանալու խնդիր չէ, բայց ինքը հասած պաշտամունքային է։ Մինոն էր պաշտամունքային բանի է, նար է, մենք որ մեզ թվում է, որ ես ասնեմ բոլոր երկերը բարեր ունեն ու ամեն մեկը նշանակությունն է, եվ որ մեզ թվում է նար, այդ նարն է, նար աստվածությունն է, որ համասկանած վերասինքն ինքն է ինչ-որ այնպես անկապ տեղը բաց է մնացել, ինչ-որ մի բան լսնելու միտում չի այդ, դա պաշտամունքային նշանակություն է։ Մեկին մի բան է, որ պատմեցիք, որ եկեղեցի մտնելիս շարժումները անում չարը խափանելու համար։ Այդտեղ ոչ ենքան խափանելու, ինչքան խափելու, որտեղ դարձունները խափանելը հարվածնա, իսկ դարձունները բարի է, խափանելու բանա, որ վերջ վերջում ամենամեծ չարը հենց այնտեղ ներսում է հենց։ Դա այսպես է, այդպես է, ուղղակի դա իսկարտվան է, դա միջև քրիստոնեություն է, բարը միջև քրիստոնեություն է հետ է։ Դարգիճան նախ անկեց մեծապահով շնորհակալություն։ Այդպեսակը չկործնելու առումով էլի շահանաթալու վրիժանոր գաղափարաբանություն։ Ինչու թուրք մեզ ծեղասպանեց են, մենք կոնը չպարտ, չենք ասում ենք ես լինք ծեղատյացում ենք հայրատյացում ենք, բայց ամենեն վրիժանոր գաղափարաբանություն։ Եվ իհարկե մեծամեծ ներդերի հայտնի իմաստախոս կա անմախոսքը, ճիշտ է, որ թույլ բաները մեր մասված, դա ինցեցեք հետո ներենք եվ բաց, բայց գերավում է կուլմինացիոն հետ կետը էլ է, եթե այդ արնապարտ ցեղից մոխիր անգամ մնա, նրա հետ էլ պտի հայատապը դատաստատես, որ ես վրիժանորը։
Asta e Ierosimanele a investiției, asta
Հերոսի ման ինչ կապ ունի ասպան, Հերոսի մահով ընկավ ասպան։ Հետագա մուսուլմանությունն է չարկատակ խաղացես, թե Սուրենը նստացես, չում տենքը ինանք ես Սուրենը Թերյանից, որի ինքը դուսորը կպնդի, այսիքն ավելի շատ մուսուլմանությունը չարկատակ է խաղացել, և այդ ոնց որ ասենք Նիզանի Գյանջեմին ադրբեջանցիա, բայց մարդը պարսկերն ա գրել, վիրագրած է ադրբեջանային, ոչ մի կապ չունի։ Մենք իհարկե համատեղ ինչ-որ մշակույթներ ունենք, հիմա որ Սարի աղջիկ երգ կա, թուրքերեն կամ քրդերեն երգում են Սարի գերի, ընդ որում Սարի բառը ինչ-որ հետաքրքիր բան է, գերին աղջիկ է նշանակում, հարս է նշանակում, ավելի շատ ոչ թե աղջիկ, իսկ Սարի նշանակում է սեր, բան, շեք, ինքը մենք այդ բանը միտերքում Սարի աղջիկ այն Սարջ բառով, մենք իրենց լեզով շեք աղջիկ, շեք հարսանշանք, այսինքն ինքը այդ տարածաշրջանում շատ վիճելի է, ով աստեղծ է, ով վրեն մի բան ավելացրել է, ով իրենով արել, որտև ես կարող եմ ինչ-որ դիպար կամ ձեր գյուղում տեսնեմ, իսկ ձեր գյուղի ոչը հաստատ մեր գյուղի ոչից օրինակի համար տարբերվում է, բայց որ գնաց մեր գյուղում բարելու տղեկ կարող է ինձ չհասկանա, ես քո շարժումը, որ ինձ հետ արկտիլ է, մի քիչ մեր բարբարով պիտի ինքը շատ հավանական է, որ խառնացի ինչ-որ մի բան ունի, ինչ-որ մի տեղից վերցրած, ինչ-որ մի բան, որտև չէր կարող չազդվել իրարից, որտև, բայց ուղղակի Նիկողայոս Մարի Դարեն եմ ուզում ասեմ, որ 24 թվականին կացեմ Փարիզում հայ ուսանողների համար դասախոսություն է կարդացել հայ մշակույթի և հայ ուսանողների մասին, և շատ հետաքրքիր է, որ հերը գերմանացի է, մերը վրացի է, ու ասում է, ցավում եմ, որ չի ասում եմ իմ մեջ ոչ մի կապի հայի արդին չկա, ինչի համար ցավում եմ շատ։ Եվ այդպես դասախոսությունը կարդում եմ ու ասում եմ, որ յուրաքանչյուր լեզու ինչպես նաև մշակույթ, ինչ նա շատ խաչասերում է անցնում, որովհետև ինչ-որ խաչասերում անցել է, ինչքան շատ է խաչասերում է, այնքան կատարյալ է ինքը։ Բայց բնականաբար ինքը իր ինքնության հաշվին է կատարելությունը։ Բայց ասում է, այդ տեսանկյունից ամենակատարյալների չկարելի է համարել հայոց լեզուն և այն մշակույթը, որը զարմանալիորեն այդքանից հետո պահպանել իր ուսականությունը։ Թե ինչ է ունեցել հայոց լեզուն կամ մշակույթը ինքն իր մեջ, որ օտարը ներառել է, լավը պահել, բայց մաքրվել է ինքը, նորից մնացել է հայոցի տեսակի մեջ, այդ օտար մշակույթը անհնար է, որ մենք վերած չլինենք, օտար բարեր, օտար շնչով, հնչում, օտար բար, օտար մեղելի, բայց Մարի կարծիքով մենք այդ կանից հետո զարմանալիորեն պահպանել ենք մեր ուսականությունը։ Ինչ վերաբերում է լատինո պարին, ես այդպիսի մեկ շատ քիչ մարդկավոր ինչ-որ մեկնաբանություն տալիս է լատինո պարին, ասում եմ, որ դա Բանձարկյանների պարին էր, ինչի ես ասեմ բաներ, շղթայակ կապված են այդ, բայց իրենք այդ բասած տարփանքը չեն դիմացել, ուշ չեն դրեցել դիմացել, սկսել են շղթայված ոտքերով, այնքան որ շղթաները թույլ են տվել, թե շարժվել։ Իռլանդական պարերը ակնհայտ է, որ արիական թագումն է և ուղղաձիգ շեշտը կա, մի քիչ ավելի աղքատացած է, չնայած որ հայկական ձեռքերի տեսանկյունից մի քիչ ավելի աղքատացած է, ավելի պասիվ է, չնայած որ հայկական պարերում է ձեռքերի ինչ-որ մի կգերկրեցի, պարագետ ասում է, ձեռքերը հայ պարի աչքերն են, աչքեր ինչ է աշկեր ու գնենք ձերքերը։ Այդ սգետ մոտեցում աստիս, այսպես կոշտ եմ ասում, գրամար անդը չասեմ, շատ հետաքրքիր բաներ տա, մենք գիտենք ճարտարապետությանը չրիպսիմյատի երկերեցնում, չէ նշանքում ռիպսիմյատի,
Da, mi echelețe vor pe gâmbetă, caruțme, pate libera, slahă, suneriț azatelui, e famase, rântamuș, avota, rezist, tercelu, vor suneriț, senșcane, patalagă, prestelu, am. Păi, țara cine râpsime ce e? Păi, stai, vor patalagă, am ajuns la râpsime, vor urmânați să ne manati pe echelețe, ne pocime, ne râpsime. Deci, mă asum, ești zerkeri și ajuneri, termenul octavelor ce a dat pe modulul ăsta asem giovândatic pareș. Zerkere vor ugantune, zerkere banalasti na vor miandina zerkere anunku. Zerkere șarjunere xortanșme marni tegașarju vor. Marni tegașarjume, un zerkere stekme, pra. Marni smenuma tegum, zerkere zuvec. Marni tegașarjume, marni smenuma tegum, marni tegașarjume, marni smenuma tegum. Suntem nemanatic șart, panecam, urhaikatan, zerk, areli mei, zerkeri, pesanchis. Useri barsuțam, domnul zerkeri, deci este de cum armutnele că pasă diraș. Părnațen e șart, ciudine, pare. Deci useri barsuțam, vorbim de cum zerkeri mutantul ne dă. Este zerkeri de asta, useri barsuțam, vor te mami da, sunere, vor Nai tarikam tarikam bane masum. Nu iezdi mene mam parum e. Pentru că viran asume jeshkaver. Încă am bunăca şarjume. Anu nici vor ira şarjma meci. Mikiş perama bunăca nici. Ima să asum senimot et şarjuma nere arvele. Nu parum. Asen gete es parum e inerciyo. Im kani asen 2 cm batsanum. Imuse karve 2-su 2 cm. Pentru că inerția, în ce cam mici ce au avut gândați, gândați. Păi ies din curde parme sens. Sens bani de anul, încă are staca în jeșcuma, încă el pe sens. Deci, că nu încă hai mamni și ajungeri amboși ne da așa cu țun, au venit ca în amra gârvață. Sunt că încă durs părținor vocii și Ima ies din vor parme, te se ies în ce mamă. Ies hailiuț, Usi coordinația ca. Consul Mart Hailus coordinația lui, usă pocrinț, pătut cum merge, ci caro, în sens petrața ci caro, ce? Ima nu în coordinația pari ne ce ram, da dam, diditam, rin, da dam, diditam, ram, diditam. Es coordinația n-am arca, că ies din cu pari tim, patam, patadam, merați mamul. Băți, oște marmină Marminul nu e pe spiti pari. Belciul ne vii șajunele, ha care că marmin spiti. În vrem, e voște marmin șajună, belciul ne vii. Sa care vor canone, vor te piti marmine pari. E voște belciul ne vii. E marmine, belcea chete, ci marmine piti pari, vor pe si parasni vocum. E te marmine ci pari, vocu, uzacan, pari, nasin, fosele. Deci pari, în sens, հետացած մարմնը ոչ մի հուզականության մասին հնարավոր չի ուզում։ Ձեռքերի ուսերի բարձրության բարձրացնելուց այս նույն կոորդինացիոն դարձումները անելու համար, եթե այսպես բռնես, չես կարող դարձնել։ Շատ բացես, էլի չի դառնա, ինքը 135 աստիճան է, այսինքն ուսի գծի հետ համեմատ, ուղղանկյունից կիսով չափ բացված։ Եվ այս դեպքում ռամ, պատամ, դիգիտամ, ռիմ, տատամ, դիգիտամ, շատ բացեցիր, չի թույլ տալիս խաղալու, քիչ բացեցիր, սկսում է ուսերը խանգարել։ Այսինքն բոլորովին ամբողջ ինչ որ ուսումնասիրել են, մի հրաշք մաթեմատիկական ճշգրտություն ունի, անկյուններից բռնած, ինչ դարձումներ ունի, ինչ անկյուններ ունի, սա ճշգրտություն է։ Fantastic, mi-a luat un vin. Deci, mulțumim că ai un vin, ca pe el, ce ești la asfalt, voske, hatman? Așa că încă șapte ce-aș gări, vorțe, arvați, e bocni, bacica, disonastica, vot, sens, până se, hez, pocrați, încă scrie la vinite. Nu scrie la martă, mă tem, nicio, ca să vă zic, ce vreau zic, bani, sens, până se, ce Da, am avut, te scrisim o aici cu ochii stoc, șarjele, am avut și mamii așa, cum ne-au numit. Ca și când vezi, verchele stela, stela, ăsta chete ca, vorte, vitul de anul să-și acară dușa aici.
Ակավել մի մի գալեք այդ որպես քնոջ խորհրդանիշ։ Ակավել բայի հիմքում նմանատիպ բարը նաև գրաբարում սորոր անունով թրչունի անուն, թրչուններից մեկի անունը գրաբարում հնչում է սորոր։ Մենք որ ասում ենք շորորալ, դա այդ նույն շարժումն է։ Աղունիկ տեսել ես, ինքը մենակ ու աղջիկ չի, տղար է կա, չէ, որս է կա, չէ, աղունիկ կամ տատրա։ Իրենց մարմնի կառուցվածքը ինչ է, ինքը այնպիսին է, որ պտտվում է, այսպես շորում է, չէ, կողքից կողք։ Խոսքը դրա մասին է, ակավել նշանակում է առանցքի շուրջ պտույտներ անել։ Դա կնոջ ու տղամարդու կակավուղի որձ կակավ չէ։ Ես ազգային գիտակցությանը հասկանում եմ, շատ դժվար ասի կակավ։ Չէ, բայց այդպես չի, կակավ որձ կա և կակավելու խորդը, շորորալ։ Միատ դսի կարիք, բանի դմակավոր բան խոյդ տեսել ես, չէ, նաև որձ խոյդ կա։ Այդ որ հազար ներում հա, այդ որ շարժում է, չէ։ Չի կարող։ Հա, որ շարժում է, չէ։ Այդ դրան ասում եմ մաղել։ Այդ որ դմակը սենց անում, քայլուրից ինքերն թափակա։ Դրան ասում եմ մաղել։ Դրան ասում են շորորացնել։ Ու խոյին տղամարդուն ասում են հետևը շորորացնելու գնաց։ Այսինքն, բայց դրա հակառակն է կա։ Հազար ներերություն կանացից, որ ասում են վեր խոյանալ, հիմա նշանակում է վեր հառնել։ Բայց ինքը գրաբարում սեռական ակտա նշանակում է։ Վեր խոյանալ նշանակում է, որ խոյը բարձրանում է հետքի վրա։ Եվ դա ոչ մի խուժան միտք չի, դա սերնդի շարունակության խորհուրդ է։ Այսինքն դա պատխավորման ակտ է, ոչ թե ինչ-որ խուժան արտահայտություն։ Այսինքն այսպիսի տերմիններ, որոնք գրաբարից եկել են, հիմա կարող է, չգիտեմ, բանի չարենցի պատճառով, որ հեզաչկում բարն եմ սիրում, բա կարող է դրա համար մենք այդպես ընկալում ենք, բայց կակավել, կակավիչ, դրանք պարի խոմանիշներ են։ Եվ դա ես չեմ ունենալ այդ գրաբարում այդ բարերը պարի հոմանիշներ են, որտեղ մեջ ի սկզբանե թռչունի պաշտամունքն է։ Այդ ամենախորքայինը պարի մեջ դեպի վեր գնացող պաշտամունքն է, որ պաշտարեցին ինչ կա դեպի վեր աճ, չէ՞, ծառն է, ռուսականությունն է, մարդն է, բոևան ու դեպի վեր է, սա տիեզերական, արևապաշտական բան ունի, և մեր շուրջ պարելի խորհուրդը նաև արևի սկավառակի արտացոլքն է գետի վրա, թոնիրը արևի պաշտամունքը։ Շատ խոսեցինք։ Եթե չի հարցը, եթե քեզ շարունակական լինի։ Հա, մեկ կարի հանդիպում։ Եթե շատախոսությունը ձեզ չի Այդպես հանրամատչելի DVD պարուսություն ենք, ռազմապարերի տեսապարուսություն ենք, որը մի օրինակով ամերիկանն է, որտեղ այդ բաները կբացես, մի հատ կակավագիրը։ Չէ, չէ, բաները, կինետոգրաֆիա։ Այս ռազմապարերի տեսապարուսություն ենք, գիրքը մի օրինակ Արդենց շատ բան ունենք, այս սեմինարն է, հոգևոր ասպեկտը, կարող ենք մյուսը հոգևոր ասպեկտը հայկական պարվեստում է, որ սեմինար ենք ունեցել դա ունենք, տասերջուեջ մյութ ունենք տիրած։ Այս սրանք ռազմապարերից կաքավագրերը պարտաշ չի վեշնական, և այս համար ունիսին այս 15 ռազմապարքը, այդրանք բոլոր պատրաստվում են, գիրքի հիմնական տիրաժը կլինի, այսօր մենակ մի սիգնալն է էկզեմպլյար, մեկումը դրացա, չպայմեցես, որ հետ ես բերել մտքովս չանցավել է։ Ինչ կասիք ուտի կարծը տարածաշում, ամենա հետաքրքիրը, որ մի շաբաթ առաջ Լոս Անջելեսից մեկը զանգել, ասում խնդրում եմ Արցախի բարերը վերականգնի։ Իրականում հետաքրքիր բան կա, որ և Սյունիքում, և Արցախում շուրջ բարեր գրեթե չկան, և ընդհանրապես արևելյան Հայաստանը, բացի Պարսկակից, շատ աղքատ է։ Բայց մի հետաքրքիր զուգադրություն կա, որ 300 տարի առաջ Արցախից լորի վերաբնակված բանի համսային ելույթներից տեղողված գյուղ կա, Այգեհապ գյուղը,
Եվ Օմիտասի աճյունը բերող հիմնական մեղավոր խնդրը, որ Տանուշ Շահրվեցյանը ներել, որ Յամայնքին իրականքով առաջար Ստալինի խաբեր բերելա, հետո Ստալինի ջոկիր էթե Օմիտասի բերելը, վերջինավով արդեն փակվել է 36 թվականին, մտածված վարել են մինավ, ու ասել են, որ հայ դաշնակիանը վարը, և ասել են արգել էլ այդևս հայերի վերադարձը, Տանուշ անձամբ Ստալինին համոզել էր, որ կոնե վերջինավով Կոմիտասի աճյունը բերենք, Կոմիտասի 35-ին մասել է, 36-ի վերջինավն էր, ասել դա բերենք, որ Սփյուռքը Սովետին լավն է, հետո որ ինչ բում է բարձրացել Կոմիտասի աճյունի վերադարձով, հասկացել են ընդհանրապես ասել ոչինչ չասել է Տանուշ Շահվեցյանը. Այդ գյուղում Շահվեցյանների տոհմ կա, որոնք 4 տարի պահպանել են, իրենք Արցախից են, այդ Շահվեցյանները 300 տարի առաջ հեղափոխվել են Լոռու արևելք մոտ գտնվող Այգեհարդ գյուղը, և պարերից մեկը հենց իր տոհմի անունով կոչվում է Շահվելի, Շահվեցյանների տոհմի այդ պարը կոչվում է Շահվելի. Չեմ կարող ասել, որ շքեր նմուշներ են, բայց ոչ գիտական նյութ հաստատ հնարավոր է վերականգնել. Ուսը մի քիչ էներգետիկան հասկանանք, կարող նաև ինչ-որ մեկ-երկուսին կարողանանք բեմական տեսք տանք, որտեղ բեմը չի սիրում գիտականություն, ինքը կարող է գիտականություն ունենալ, բայց բեմը սիրում է էներգետիկան, հիմա դուք որ գալիս եք որպես հանդիսատես, չեք գալիս ինձ մռայլ ուկերել ես էլ դուք գալիս եք, ինչ-որ լիցքավոր էլ դուք սպասում եք, որ ինչ-որ հարստացած դուք ունենք. Ես նա մի մռայլ բան պարեմ, ասեմ, թե դա շատ կարևոր է, դա ոչինչ ձեզ չի անում. Դեմա ինչ-որ բաներ կփորձենք անել, հատկապես այդ Շահվելի պարը կարծում պետք է վերականգնել. Վերի? Շահվելի. Կարծում հայկական վերջացած. Ուզացիք, որ հայկական բարերը ուսուսի և ձեր ձերքի են։ Բոլորը չէ, այսպես է կար, սրանք տրշտանք է, այս առավման բարերը հայկական է։ Այս կան, հայկական բարի առանցնահատկություն է։ Ուսուսի, այո։ Թուրքիայի Սևծովյան տրշտրան Տրածոնից մինչև Վրաստանի սահմանը ամշեն հայեր կան, ամշինցներ կան, որ հայեր են, լազեր կան, հոշաներ կան և են, և են։ Բայց այդ առածաշրջանը արդեն ըստ թուրքական բարերի այդ անվանումով ոչվում է Որոնի տված և բոլորն էլ մի տեսակ բար են բարում, դա Որոնն է, որը Թուրքիայի միջազգային տարածքում ամենաարագ բարն է։ Եվ դա բարում են բոլորն էլ ուսուսի և ձեր ձերքի բին պահած։ Դա հիմա ու բարն է։ Նայք… Իմի չայրս ներող տրա, ասեմ հավարդեն, բոլորը ասում է, որ մեր բարն է։ Իմի հիմնաճանում ասում է լազի բարն է։ Հա, բնական է, որովհետև հիմա, որ ասենք այդ նույն սարի գերին, բոլոր ասում են քրդերը, ասում են քրդականը, հայկականը։ Չէ, դա հայկականը հաստատ, որովհետև դա ասում է, որ Էրզուրումի տարածքի բար է, և Էրզուրումցիները ասում են, որ ին տատս էր երկում, դա է, դրանով է… Դե ես Էրզուրումցի է։ Դե դրանով է թուրքական աշխարհում չգիտեմ քանի հասկ կա, որ ունի, գրեթե գոյություն չունի, այդ լազ պարը, ընդ որում լազ պարը ոչ լազերն են պարում, ոչ համշենահայերն են պարում, Էրզրումցներն են պարում, ասում եմ, որ ինչ-որ մի ժամանակ, մի քանի դար առաջ, թուրքերը կոտորել են լազերին, դրանց մի մասը փախել է դեպի Էրզրում, Սարհանցեր են կողմ, և այդտեղից Էրզրումում ձևավորվել է լազ պարը։ Հիմա ես շուրտ գամ, իսկ ներեք մեջ կող կանեմ, ծույս տամ, թե ինչ է յոթուտ, դա ուղակի վանտաստիկա է, ես չի իպեն, տիեզերական ինչը մի բան կա։ Ասարկան երաշպության ու ժորտավորձ են են կոմպոզիտորները չապտությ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 
Thank you.